Խաղաղություն, սիրելի Աստծո ժողովուրդ, շնորհակալ ենք Աստծո Տեսուրվա համար, որ Աստված այսօր մեզ հնարավորություն տվեց իր առջև գալու նորից, իրան երկրպագելու, իրան պաշտելու։ Մենք սկսում ենք մեր այսօրվա պաշտամունքը, եղբայրներ, քույրեր։ Ես կուզեմ միշտ պաշտամունքը սկսել մենք մի հատ գանկ աղոթքով խնդրենք Աստծուն, որ Աստված իր Սուրբ Հոգևով ներգործի, Աստված օրհնի այսօրվա պաշտամունքը, որ մենք այս պաշտամունքի ընթացքում իրոք հոգևոր շինություն առնենք, որպեսզի Աստված փառավորվի, Աստված ներգործի, որպեսզի Աստծո խոսքը բարձրանա մեր կյանքերում, եղբայրներ, քույրեր, ես կուզեմ մենք ծունկի գանք Աստծո առաջ, Աստծո օրհնությունը խնդրենք թե երգի մեջ, թե խոսքի մեջ, թե աղոթքի մեջ, որպեսզի ամեն բան մեջ Աստված փառավորվի։ Գանք աղոթքի, որից հետո մեզ հետ կմիանա Չարեն ցավանից մեր արմիկ եղբայրը և կշարունակենք մեր պաշտամունքը։ Գանք աղոթքի, եղբայրներ, քույրեր։ Երկնավոր Հայր, փառք քեզ, մենք շնորհակալ ենք քեզ անհետ, Աստված բարի, փառավորում ենք Սուրբ անունդ, Հիսուս ջան, շնորհակալ ենք բոլոր ողորմություններիդ համար, փառավոր իմ հայրը, որ դու մեզ կյանք ես տալի, Աստված ջան, որ դու մեզ ողորմություն ես անում, Տեր, որ դու մեզ պահում, պահպանում ես այս չար օրերում, Հայր ջան, եւ այսօր մեզ նորից հնարավորություն ես տվել, Տեր, քո առաջ գալու, Տեր, քո խոսքը լսելու, քո երեսը փնտրելու, Աստված ջան, քեզանից շինություն առնելու, Աստված իմ, քո ներկայության մեջ, Աստված ջան, կյանքով լեցվելու, որի կարիք մենք այսօր ունենք, Հայր ջան, աղոթք ենք անում Տեր Հիսուսի անունով, Հայր, որ դու ես պաշտամունք օրհնես, Տեր ջան, որ մեր խոսացող բոլոր եղբայրներին, Աստված ջան, նրանց բերանը քո խոսքը դնես, Աստված ջան, Տեր, որ մարդկային խոսքեր մենք չլսենք, Տեր, այլ այն խոսքերը, որ մեզ կյանք հատ, այլ այն խոսքերը, բխում այ քեզանից, Աստված ջան, ինչպես քո խոսքի մեջ ագրած, որ քո աթոռից բխող ջրերը, ուր որ գնում են, կյանք են տալի, Տեր, թող այսօր քո ջրերը բխեն ու մեզի կյանք տան, Աստված ջան, մենք կարիք ունենք դրա, Տեր, եւ քո օրհնություն ու ներգործություն ենք խնդրում, Հայր, Սուրբ Հոգևդ օրհնես, առաջնորդես, Տեր ջան, երգը, խոսքը, աղոթքը, Տեր, թող ամեն բան քեզ փառավորի, Տեր, մեզ էլ քեզ մոտ էսնի, Հիսուս ջան, փառք անվանը, Տեր, հանձնվում ենք օրհնյալ ձեռքերիդ մեջ, եւ քո աստվածային օրհնությունն ենք խնդրում, Սուրբ Հոգուդ ներգործությունը օրհնես ու փառավորվես, փառած Հայր որդի եւ Սուրբ Հոգի, Ալելույա, ամեն, Հայրը մեր, որ երկինքն ես, քո անունը սուրբ լինի, քո թագավորությունը գա, քո կամքը լինի, ինչպես երկնքում, այնպես երկրի վրա, մեր ամեն օրվա հաց այսօր ալ մեզի տուր, եւ մեզ ների մեր պարտքերը, ինչպես մենք կներենք մեր պարտապաններին, ու մեզ փորձության մի տանիր, հապա չարից մեզ ազատիր, քանի որ քոնն է թագավորությունը, զորությունը, փառքը, հավիտյանս հավիտենից, ամեն։ Աստված օրհնի, եղբայրներ, քույրեր, հիմա մեզ հետ կմիանա մեր արմիկ եղբայրը Չարեն ցավանից, եղբայր ջան, խաղաղություն, խաղաղություն ախպերս, խաղաղություն, մենք լսում ենք քեզ, ախպերս, Տերն օրհնի քեզ, Աստված շատ օրհնի ձեզ, Ձեր փառք Տիրոջը, այսօր մենք հնարավորություն ունենք, այո, ինչպես եղբայրս ասեց, կրկին անգամ Աստծո խոսքը լսելու, հաղորդակցվելու Տիրոջ խոսքով Աստծո հետ, Տիրոջ անունը փառավորվի։ Ես այսօր ուզում եմ կարդալ ժողովողի 7-րդ գլուխ առաջի խոսքը։ Եվ հիմնական խոսքս դինելու է այդ համարի շուրջ։ Ժողովող 7:1 Բարի անունը հոտավետ յուղից եւ մահվան օրը ծննդյան օրից լավ է։ Մենք կարդում ենք, որ ասում է, բարի անունը դա հոտավետ յուղից է լավ, իսկ մահվան օրը այդպիսի մարդու մահվան օրը ծննդյան օրից լավ է։ Սեներ, բարի անուն հոտավետ յուղի հետ է համատում, հոտավետ յուղը այդ օծանելիքներն է, որ մարդիկ իրանց վրա ցանում են, որից բուրմունք է դուս գալիս, անուշահոտություն է դուս գալիս, բայց մենք գիտենք, որ օծանելիքը մարդու վրա, որ ցանում են, թող մեկ կամ երկու օր այդ օծանելիքի բուրմունքը գա, բայց բարի անունը ուրեմն ոչ թե մեկ երկու օր, հապա դա դրանից օծանելիքից առավել է, ինչի համար, որովհետև դա մնում է, ինչքան մարդկանց հիշողության մեջ տվյալ մարդը մնում է, այդ բարի անունը մնում է։ Ես սրա մասին եմ ուզում խոսացել, բարի անունի մասին։ Մենք գիտենք, Ձեր, երբ որ Բաբելոնում, ուրեմն երկաշարից ջրեղից հետո, երբ որ Բաբելոնը կառուցեցին մարդիկ,
Բաբելոնում որոշեցին մարդիկ մի աշտարակ շինեն, եւ այդ աշտարակի նպատակը ո՞րն էր, որպեսզի իրանց համար երկրի վրա անուն շինեին, անուն շինեին։ Զեներ բարի անունը ընդհանրապես Շինովիչի։ Ասենք, այսօր մենք հոգևորներս երկրի վրա ապրում ենք, եւ ամեն հոգևոր պետք է ուշադրություն դարձնի իր կյանքի մեջ, ինքը ինչ անունա թողնում երկրի վրա։ Երբ որ մարդը ուզում է շինի այդ անունը, դա անհնար է։ Ես ուզում եմ խոսամ, ինչպես է լինում, որ մարդու կյանքի մեջ լինում է այդ բարի անունը։ Ես նախ ուզում եմ հիշացնեմ, քանի որ մեր Տերը ասաց, երկրի վրա դուք եք աղը, դուք եք լույսը։ Սենել, աղի կարիքը մարդը միշտ ունի իր կյանքի մեջ։ Մենք գիտենք, որ մարդը երբ որ նստում է հացի, ինչքան համեղ կերակուրներ լինի, եթե նրա մեջ աղը պակաս լինի, դու չես կարողանա այդ կերակուրում տես։ Նույնպես է տան մեջ, երբ որ սենյակը մութ է, առանց լույսի մարդը չի կարող այդ սենյակում իր շարժումները ինչ-որ մի բանով զբաղվի, քանի որ լույս է պետք, լույսի կարիքը կա։ Դրա հետ միասին նաև, ուրեմն, բուրմունքն էլ իր հատկություն ունի։ Այստեղ ասում են բարի անուն այդ բուրմունքն է, այդ օտավետ յուղն։ Մարդիկ ձգտում են ինչպես լույսին, ինչպես ձգտում են աղին, որ համ լինի, այդպես էլ բուրմունքը, ուրեմն, սա էլ մարդկանց մեջ կա, որ մարդիկ ձգտում են դրա։ Սենել, երբ որ մենք գիտենք, երբ որ սրվակը բացում ես, կա, ուրեմն, երբ որ մեկի մեջ կա բարի այդ անուշահոտ, ուրեմն, սրվակ, երբ որ մեր Տեր Հիսուսի ջարդեց այդ կինը եւ ոտքերը ուծեց, այդ անուշահոտությամբ այդ սենյակը լցվավ։ Բայց կա սրվակ, օրինակի համար Հայաստանում, ես գիտեմ, Ամերիկայում կա այդ, եթե չէ, ուքսուզը, ովքեր որ Հայաստանում ապրել են, գիտեն այդ ուքսուզը։ Ինքը այնքան տհաճ է, երբ որ այդ սրվակը բացում ես, հանկարծ քիթ տանգրում դրա հոտը, այնպես ծակում է, ասես այնպես տհաճ հոտ է, շատ ծակող է։ Այո, Աստված ուզում է, որ իր զավակները ոչ թե լինեն այդպիսի տհաճ հոտ, ապա լինեն բուրմունք, իրանց բուրմունքը տարածեն, անուշահոտ բուրմունք տարածեն։ Ես ասեցի, որ այո, այդ անունը մարդը ոչ թե պետքա շինի, ապա ես ուզում եմ շարունակեմ, ուրեմն, այդ թեմայի շուրջ զրույց անելու սեներ, ուրեմն, ուզում եմ կարդամ թագավորած գրքից, երկրորդ թագավորած 18-րդ գլուխ, ուրեմն 18 խոսքը, ուրեմն մենք տեսնում ենք, որ ստեղ Աբիսողոմի պատմությունն է։ Աբիսողոմը իր կենթանության ժամանակ մի արձան էր առել եւ նրան իրեն համար թագավորի հոգտի մեջ կանգնեցրել էր, ասելով. Որդի չունեմ, իմ անվանս հիշատակը որպեսի պահի, ուստի այն արձանը իմ անունովս կոչեմ, նա մինչև այսօր Աբիսողոմի արձան է կոչվում։ Նայեք, ուշադիր եղեք, այս անձնավորությունն է, ինչպես բանում, ուրեմն Բաբելոնում, ուրեմն անուն էին ուզում շինեին, այդ աշտարակը շինելով, սա էլ իր համար արձան էր, ուրեմն կայնեցրել, որպեսի իր անունը մնար։ Իր անունը ոնց որ թե Հավիթյան մնար, այդ արձանը մնար, որտեղ ինքը որդի չուներ, որ իր անունով կոչվեր, որ իր հիշատակը պահվեր, բայց այդ արձանը կարծես թե ուզմեր կանգնեցներ, այդ արձանի միջոցով իր անունը պահպանվեր, իր անունը, իր հիշատակը մնար։ Բայց մենք գիտենք սեներ, որ անունը չեն շինում, անունը շինելով չի։ Գիտեք, երբ որ երկրի վրա մենք ապրում ենք, մարդը պետք է այդ անունը վաստակի, շինելով չի։ Օրինակ Սարդիկեի եկեղեցին, մենք տեսնում ենք, որ այս Սարդիկեի եկեղեցին հայտնության գրքի մեջ, երբ որ կարդում ենք 3-րդ գլուխ առաջի խոսքից, ուրեմն այս եկեղեցին մի հատ անուն ուներ, կենթանի էր, ասում է դու անուն ունես, որ կենթանի ես, այդ անունը կար, բայց ինչ էր կատարվել, ասում է, բայց դու մեռած ես Աստծո աշկերի համար, նա մեռած մարդ էր, մեռած եկեղեցի էր, մենք կարանք եւ վերցնենք մեր անհատ այդ եկեղեցին, ամեն մեկս մեր վրա։ Ես ինչ եմ անում, անուն եմ շինե, որ կենթանի եմ, անուն եմ շինե, որ ինչ-որ բան անեմ, բայց իրականից Աստծո աշկերի առաջ ես ով եմ, գիտեք, ծածկված չի, ամեն մարդ կարա իրա ինչ լինելը իմանա, ամեն մեկս գիտենք սեներ,
Ես գիտեմ ես ով եմ, դու գիտես դու ով ես։ Մեզանից ամեն մեկը իր ուրեմն գիտի ինքը ով է։ Դա մար, երբ որ մարդը ուզում է անուն շինի, կամ ասենք անուն այի փրթե ինքը ստեղծել, որ ինքը կենթանի է, իր նմանը չկա, բայց իրականից, իրականից ամեն մարդ իր սրտի խորքում գիտի ինքը ով է։ Ձեր խապկանքով, խապկանքով մարդը չի կարա բարի անուն շինի։ Խապկանքով, ասենք մի օր խապեցինք, երկու օր խապեցինք, մի 10 օր խապեցինք, մեկը միևնույնն է, մի օր բացահայտվելու է, բացահայտվելու է։ Աստված չի ուզում, որ քրիստոնյան երկրի վրա խապկանքով ապրի, ինքնախապելությամբ ապրի, իհարկե Աստծուն չեն կարող խապել, մարդը ինքն իրան է փորձում խապի։ Մարդը պետք է կարողանա Աստծո առաջ ապրի ուղիղ կյանքով, որպեսզի իրոք շրջապատի մարդիկ տեսնեն, որ նա իրոք անուն ունի, բարի անուն ունի, անուշահոտ յուղի պես, ուրեմն բուրմունք տարածող անուն ունի, որի այդ բուրմունքի համար, այդ բարի անունի համար մարդիկ հավաքվեն իր շուրջը։ Ձեր երբ որ կարդում ենք նույն երկրորդ թագավորացի 8-րդ գլուխ 13 համարում, մենք տեսնում ենք, երբ որ Դավիթը ելավ պատերազմելու, ասում է Դավիթը, երբ աղի ձորի մեջ 18,000 ասորների կոտորեց ու ետ դարձավ, մեծ անուն վաստակեց։ Մենք տեսնում ենք, որ բարի անունը վաստակում են Սեներ, այո, իրոք վաստակում են։ Բարի անունը Շինովիչի, որ մարդը շինի, բարի անունը սենց ինքնագովեստով զբաղվելով չի, բարի անունը մարդը պետք է վաստակի, վաստակի։ Այսօր մենք պետք է այդ անունը վաստակենք նա մանավանդ ինչի համար, մեր շրջապատի համար։ Այսօր ամեն մեկս ապրում ենք մեր ընտանիքում, մենք շատ անգամ մտածում ենք, թե մենք մանավանդ մեծերիս մասին խոսքը, ինչի մեր երեխեքը կամ մեր թոռները չեն հապաշխարում։ Իհարկե ես չեմ ուզում, որ ամբողջը կապեմ սրա հետ, բայց այստեղ ինչ որ բաժին մենք էլ ունենք, մենք էլ ունենք։ Մեր բաժինը ո՞րն է։ Երբ որ ես անուշահոտ յուղ եմ, բարի անուն ունեմ, երբ որ այդ բարի անուն անուշահոտ յուղի պես է, այտենց երբ որ այդ բարի անուն ունեցող մարդու այդ անուշահոտությունից ոչ մեկ չի փախնում, ոչ մեկ չի խուսափում։ Ես հանդիպել եմ ընտանիք, որ երեխեք շատ ուներ, բայց ամեն երեխեքը հենց մեծացան փախան այդ ընտանիքից, փախան, գնացին աշխարհիկների հետ ամուսնացան, գնացին, ի՞նչ էր պատճառը, ի՞նչ էր ստիպել, որ այդ երեխեքը, ես մի անգամ զրույց արեցի, ասեց, արմի կախպեր, արի դու տես, հլը կարաս, կարող ես մեր ընտանիքի մեջ ապրես, դու չես կարող ապրես այդ ընտանիքից, այսինքն մարդիկ, բայց այդ ընտանիքը հոգևոր ընտանիք է, կարծես թե անուն ունեին, որ հավատացյալ են, անուն ունեին, որ քրիստոնյա են, այդ անունը իրանք վերցել էին իրանց վրա, բայց իրականից այդ անուն ունեն կենթանի, բայց մեռած էին Աստծո համար, այդ անունը ինչ որ բարի չէր, այդ հոտավետ յուղը չէր, մարդիկ փախնում էին, այդ ընտանիքի անդամները փախնում էին, և պետք էր այդ ժամանակ մի պահ կանգ առնի քրիստոնյան, և նայի, ինչի համար են փախնում։ Ես ասեցի, երկու սրվակ, մեկը ուքսուզնա, մեկը անուշահոտ յուղնա, անուշահոտ յուղից ոչ մեկ չի փախնում, բայց երբ որ մեկը ուքսուզա, քիթա ծակում, տհաճ հոտա, տհաճ հոտից փախնում են մարդիկ, մարդիկ փախնում են։ Աստված ուզում է, որ մենք երկրի վրա լինենք, ուրեմն այնպիսի մեկը, որի շուրջը հավաքվեն, որ աղ, լույս, բարի քաղցր անուն, անուշահոտ բուրմունք, որ հավաքվեն դրա շուրջը։ Ուրեմն թող Տերը մեզ օրհնի, որ մեր միտքը լուսավորվի, մենք հասկանանք այս ամենը։ Ես ուզում եմ խոսամ, ուրեմն մի, ուրեմն անձնավորության մասին, խոսքս վերաբերում է, ուրեմն Նաբաղի։ Երբ որ Դավիթը Նաբաղի կյանքի ուրեմն մոտ էր, ուրեմն ապրում, փախստական էր, մենք գիտենք Սաուղի ձեռքից, երեսից փախել էր, իր անգերների հետ միասին այդ Նաբաղի ապրել է վայրում, որտեղ որ ապրում էր, այդտեղ ինքը ուրեմն ապրում էր, և ինքը Նաբաղի անասուններին տիրություն էր անում, երբ որ եկավ պահը, որ Նաբաղը իր անասունները տարել էր ասրակը դուր անելու, այսինքն տարել էր բուրդը խուզելու, մարդ ուղարկեց իր երիտասարդներից, որ գնան մի քանի հատ ուրեմն գար ուղարկեին, որ իրանք իրանց ընկերներով հաց ուտեին, բայց Նաբաղը անարգեց Դավիթին իր ծառաներին։ Երբ որ Դավիթին եկան, ասեցին, այդ լուրը Դավիթը բարկացավ, բայց թեև Նաբաղի ծառաները ասել էին, որ Դավիթը քանի ստեղ մեր մեջ էր ապրում, մեր հետ էր ապրում, մեր շրջապատում, ոչ մի ավազակ քո անասուններից չկարացավ գողանալ, ոչ մի վայրի գազան չկարողացավ հոշոտի քո անասուններին, որտեղ Դավիթը
Կարծես թե իր անասունների պես նայում էր ուրեմն քո անասուններին, այդպես դիրություն էր անում։ Եվ արժան էր, որ այդ մարդուն ուղարկեին։ Եվ սրանք իհարկե գնացին Նաբաղի կնոջն էլ ասեցին այդ ամենը։ Նաբաղի կինը, որ լսեց ուրեմն այդպես անարգելա Դավիթին, ինքը ուրեմն մի քանի ուրեմն անասուն մորթեց, այնտեղ հաց դրեց, չամիչ դրեց, ամեն ինչ դրեց թուզ, որ բերի ընդառաջ գնա Դավիթին։ Երբ որ Դավիթին հանդիպում է, Դավիթի բարկությունը ինքը կայնացնում է, բայց ես քսի խոսք ասում։ Ասում ան դրա անունը իրով որ դրել են իր վրա, պատահական չի, Նաբաղ, Նաբաղ նշանակում է անզգամ։ Ասում ա ինքը իր անունի պես էլ հենց անզգամ։ Սեներ մի բան ասեմ, երբ որ մի երեխա ծնվում է, մի երեխա որ ծնվում է, ոչ մի անգամ ծնողը իր երեխանը տենց անուն չի դնի, Նաբաղ, անզգամ։ Անզգամ անունը չի դնի։ Սեներ, այս մարդը այս անունը վաստակել է։ Եսի կարծես թե մենք հայերենումս ասում ենք ացական անուն։ Երկրորդ անուն կարծես թե։ Այո, իրոք դից էլ ոչ մեկ իր երեխուն ես չեմ հավատում, որ գտնվի մի մարդ, որ իր երեխու անունը դնի անզգամ։ Նոր մանուկա ծնվել, ամեղ երեխա է ծնվել, այն երեխեն ուրեմն հələ դեռ ոչ մի հատ անզգամություն չի արել, ոնց կարան դնեն անզգամ։ Սա հետագայում վաստակել էր այս անունը։ Այս անունը իր կյանքի մեջ եկել էր իր անզգամ ապրած կյանքի համար։ Մարդիկ տեսել էին, որ ինքը ուրեմն ինչքան իրան լավություն են արել, ինչքան բարություն են արել, ինքը անզգամ է, զգացմունք չունի, ինքը շնորհակալություն հայտնելու ցանկություն չունի, ինքը մի մարդ է, որ ուրեմն անզգամ է, դրա համար այդ անունը կարծես թե կպցրել են իր մեջ։ Իսրայելում ցեներ այդպիսի անուններ լինում էին, օրինակ եթե հիշում եք, երբ որ Պողոս առաքյալը այն ժամանակ որ Սողոս էր, Սողոսը երբ որ հալածում էր եկեղեցին, ճանապարհին Դամասկոսի երբ որ Տերը հանդիպեց, իրան ասեց Սավուղ, Սավուղ ասեց, Սավուղ չէր իր անունը, Սավուղ դա ուրեմն հին հավատքի մարդիկ ուրեմն ասում էին այն մարդին, ով որ հալածի չէր, դրանք հիշում էին Դավիթի եւ Սավուղի պատմությունը, որ Սավուղ անդա Դավիթին հալածում էր, Սավուղը դա այն անձնավորությունն էին ասում, որ ինքը հալածող դերում էր կատարում, այդ անունը կարծես թե մնացել էր հալածիչին, հոմանիշ, ուրեմն հոմանիշ։ Օրինակ մենք գիտենք, որ երբ որ մեկն էլ մատնի, չասում են, հոդու Հուդան չես, հոդու Հուդան չես, ոչ թե Հուդան չես, Հուդա չես, Հուդան էլ կարծես թե մնացել է ուրեմն մատնիչ մարդու անվանը հոմանիշ։ Եվ Իսրայելում այդպես էր, օրինակ Պետրոսի Տեր ասեց, դու Պետրոս, բանը Սիմոն, դու Սիմոն չես, դու Պետրոս ես, վեմ, անունը դրեց փոխեց, վեմ։ Պողոսին, երբ որ ինքը Սողոս էր, հետագայում եղբայրները իր անունը դրեցին Պողոս, Պողոս նշանակում է փոքր, ինքը հենց էլ ասում էր, բոլոր սուրբերի մեջի փոքրագույնն է։ Այսինքն Իսրայելում սովորություն կար, կարծես թե երկրորդ անուն դնելու մարդկանց, երկրորդ անուն դնելու, եւ այսպիսի անուն վաստակել էր, բայց սա վաստակել էր իր անզգամության պատճառով, վաստակել էր Նաբաղ անունը։ Սեներ, այս շրջապատում հետաքրիր է, ինչ են ասում մեզի, ինչ անուն ենք մենք վաստակել, մենք բարի անուն ենք վաստակել, մեզի ճանաչում են որպես բարի մարդ, թե մեզի ճանաչում են որպես անզգամ, թե մեզի ճանաչում են որպես կռվարար, շրջապատում դա կլինի մեր ընտանիքը, մեր աշխատանքի վայրը, մեր ընդհանրապես կոլեկտիվը, կամ հեստեկուս եկեղեցու մեջ եղել է անձնավորություն, որ անունը տվել ենք իրա մասին, միանգամից կողքից մի քանիս ասեն, հա այն բամբասողը, այն բամբաս չի, տեսեք էս էլ այս անուններ վաստակել, բայց սրանք բարի անուն չեն, սեներ, բամբասող անունը, օրինակ առակացի ուրեմն 25-րդ գլխի 9-րդ և 10-րդ խոսքում ասում է, դա ընկերոջդ հետ դատդ բարիր և գաղտնիք ուրիշին մի հայտնիր, որպեսի չլնի թե ուրեմն գեշ անուն հանես և այդ անունը անջնջելի մնա, գեշ անուն, տեսեք կա գեշ անուն և դա մնում է անջնջելի, տարիները անցնում է այդ մարդու կյանքի մեջ, կարող է այդ մարդը թարապես մահացել էլ է, գնացել էլ է, կամ ինչ-որ երկիր է գնացել, բայց երբ որ իր անունը տալիս է, կողքից միանգամից ասում են այն բամբաս չի, գեշ անուն, գեշ անուն, ինքը վաստակել է այս գեշ անունը, թող Աստված մեզ օրհնի սեներ, ինչ անուն ենք մենք վաստակում սեներ, ինչ անուն ենք վաստակում, օրինակ Դավիթը պատերազմից հետո, երբ որ հաղթեց, ուրեմն ինքը մեծ անուն շահեց, մեծ անուն վաստակեց, ուրեմն այդ ժողովրդի մեջ, այդ անունը իր մեջ բարձրացավ, եւ մենք գիտենք անընդհատ Աստված Դավիթի անունի մասին է խոսում, բոլոր ծառա թագավորներին համատում է Դավիթի հետ։ Սեներ, ես մի անձնավորության մասին եմ ուզում խոսամ, Սուրբ Գրքից, դա Հռութն է։ Սեներ, Հռութը հետաքրիր անձնավորություն էր, ես մի փոքր այդ բանի վրա, երբ որ ուշադրություն դարձեցի, առաջ շատ էի կարդացել, շատ եմ կարդում էլի, բայց այս այդ անգամը, որ ես կարդացի Հռութի պատմությունը, մի հետաքրիր
բանի հանդիպեցի, ուզում եմ ձեր բոլորի ուշադրությունը դա զբաղեցնեմ։ Հերութը, հերութ գիրքը, որ կարդում ենք Նոեմին, Նոեմին։ Մենք գիտենք, որ Հերութի կիսուրն էր։ Երբ որ իրան գնացին պանդղ տանալու, Իսրայելից գնացել էին, իր ամուսինը մահացավ, իր երկու տղեկը մահացան, բայց ինքը այնտեղ տղեկը ամուսնացրել էր, երկու հատ հարս ուներ։ Երբ որ արդեն ինքը լսեց, որ Իսրայելում Աստված այցելություն արել, առատություն կա, այն ժամանակ սով է, սովի պատճառով գնացել էին պանդղ տանալու, հիմա ուզում է հետ վերադառնա իր երկիրը։ Իր երկու հարցներին ասում է աղջիկներ, ուրեմն ես այլևս տղա չունեմ, սայնց հետո էլ եթե ամուսնանամ էլ մինչև երեխա ունենամ, դուք այդքան չեք սպասի, որ իրանց ուրեմն մեծանան, ձեզի ուզեն։ Դուք գնացեք ձեր ներողություն եմ խնդրում։ Դուք կարող եք գնալ ձեր ընտանիքները և ուրեմն վերջապես ես մենակ եթամ։ Երկու հարցներն էլ գրկախառնվեցին, լացեցին։ Իհարկե մենք գիտենք մի հարցը գնաց, նայել է շատ սիրում Հրութին, բայց երկրորդ ասեց Նոեմի հարցը, ներողություն, Նոեմի մի հարցը գնաց, բայց երկրորդը, որը Հրութն էր, փաթաթվավ Նոեմին և ասեց, որտեղ դու գնաս, ես էլ եմ գնալու, որտեղ քո ազգը, դա իմ ազգն ալինելու, որտեղ քո աստվածը, դա իմ աստվածն ալինելու։ Սեներ, հետաքրքիր է, մարդը իր ուրեմն ծնողի, իր ընտանիքը վերադառնալու փոխարեն ինքը գնում է մի կնոջ հետ, որը ծեր է, որի հետ ապրելը ապագա չունի, որին ինքը պետքա խնամի, որտեղ արդեն ծերացել է, նրան պետքա պահել, խնամել, այն ժամանակ թոշակ չկար, որ թոշակ ստանար, որ ասեն հայ ծերին պահեմ մոտս, թոշակ ստանում, այդ թոշակի պատճառով ծերին խնամեմ։ Սես բան չկար, ինքը պետք է աշխատեր, ինքը պետք է չարչարվեր, բայց ինչ ներ ստիպել Հրութին, որ Հրութը պատրաստ էր իր հանգիստ բարեկեցիկ կյանքը թողնելու, հետևելու մի անձնավորության, որի կյանքի մեջ իր համար ապագա չկար, բայց այդ կնոջը ինքը այնքան էր սիրում, որ ինքը պատրաստ էր նրա հետ ուրեմն գնալ իրանց երկիրը։ Բայց ես ուզում եմ ուշադրությունները դարձնեմ մի ուրիշ բանի վրա։ Երբ որ կարդում ենք Հրութի գիրքը, ասում է, երբ որ Հրութը եկավ, ներողություն, Նոեմին, երբ որ եկավ իր երկիրը, ասում է, ամբողջ Բեթլեհեմը խառնվավ իրար, բոլոր Բեթլեհեմը խառնվավ իրար, եւ եկան ասեցին, սա է Նոեմին, հետաքրքիր է, ես այս հրավերա ուշադրություն չէի դարձրել։ Սեներ, նախ ասեմ, որ Նոեմի անունը նորից վաստակած անուն էր։ Նոեմի նշանակում էր, ուրեմն մեր հայկականում Նոեմի հոմանիշը դա Անուշ անուն է։ Նոեմի նշանակում է հաճելի, քաղցր, համով, այս է նշանակում Նոեմի։ Անուշ բառի հոմանիշն է, սա հայերեն Անուշ ենք մենք դնում, իսկ եբրայերեն Նոեմի։ Նոեմի նշանակում է համով, քաղցր, Անուշ, ուրեմն այս անձնավորությունը իր շրջապատի մեջ ինքը ժամանակներ առաջ, որտեղից գնացել էր այդ քաղաքից, ինքը մի հատ անուն էր թողել, համով, քաղցր, Անուշ, այդ համով անուն իր վրա կպցրել էին Նոեմի, եւ ինքը գնացել, երբ որ հետ եկավ, ամբողջ քաղաք ասում է շարժվավ, եւ ասեցին, սա է Նոեմին, այսինքն սերունդներ էին եղել, որ ծնվել էին, լսել էին այդ անունը, բայց չէին ճանաչում, երբ որ եկավ, խառնվավ։ Օրինակ մարդը, ասենք, եթումա մի ուրիշ երկիր աշխատանքի, օրինակ Հայաստանում դա սովորություն է, եթում են հնարավորապես կամ Եվրոպա, կամ Ամերիկա, կամ ասենք եթում են Ռուսաստան, տարիներ անցնում է ինքը հետ գալիս աշխատանքից, ի՞նչ է լինում այդ ժամանակ ինքը որ գալիս է, սկի հարևանները խառնվում են, վա ես մարդն ա եկել, թե նենց իմի ջայլոս, բարև ու անցա։ Սա հետաքրքիր, ասում ամբողջ քաղաքը իրար անցման մեջ էր, խառնվել էր, ի՞նչ մարդ էր նա, որ իր պատճառով ամբողջ քաղաքը իրար անցման մեջ էր։ Այսինքն Նոեմին ինքը այնպիսի անձնավորություն էր, որ իրանց երկրից դուս, իրանց քաղաքից դուս գալուց առաջ բոլորը իրան հիշում էին որպես Նոեմի, որպես համով, Անուշ, քաղցր մարդ, ինքը անուն էր վաստակել այդ Նոեմի անունը։ Իհարկե ինքը երբ որ եկավ, այս էլ սայնս տուն ձի Նոեմի չասեք, ես այդ համով քաղցրը չեմ, ընձի մարա ասեք, որը նշանակում է դառը, ես դառն եմ, որտեղ գնացի այդ երկիրը, դառնություն ճաշակեցի, կործրեցի իմ տղաներին, կործրեցի իմ ամուսնուս, դառնություն եմ ճաշակել, ես այնպես ոնցի Նոեմի չասեք, ես համով չեմ, Անուշ չեմ, քաղցր չեմ, ես դառն եմ արդեն։ Ինքը նկատի ուներ իր զգացմունքները, որ ինքը դառնություն էր ապրել, մարա ասեք ընձին,
Բայց ինքը Նոեմին էր, մնացե, որ ինքը համով էր, իր շուրջը մարդիկ էին հավաքվել, մարդիկ եկել էին տեսնելու, ինքը այդ անունը վաստակել էր, այնց այդ անվան պատճառով էր, որ երկու հարցները լացեցին, ճիշտ է մեկը թողեց գնաց, այն մյուսը ասեց, ոչ, ոչ, կենդանի աստված, որ մենակ մահը մեզանից պետք է բաժանի, իրարուց, մենք ես քեզանից չեմ բաժանվի, դու որ դերդ ես, ես ընդեղ եմ գալու, այդ համը տեսել էր, այդ համը զգացել էր, այդ համը առել էր, այդ համի պատճառով իր հետևից եթում էր։ Այսօր սերներ, մեր համը ի՞նչ է, մեր հետևից եթում են, թե մեզանից փախրում են։ Մենք ուզում ենք, որ մեր հարազատները ապաշխարեն, այո, մեր ազգը ապաշխարի, մեր երեխեքը ապաշխարեն, մեր շրջապատը ապաշխարի, բայց Աստված չի ասել, որ մենակ քարոզով, հապա մեր ապրած կյանքով, որ մենք բարի անուն ունենանք, համ ունենանք, հոտ ունենանք այս երկրի վրա, որ այդ համը տեսնեն մարդիկ, այո, այդ համը, երբ որ մի բան համով է, մարդը շտապում է այդ համը նորից ճաշակելու, շտապում է, այս հենց էր Նոեմին, թող Տերը մեզ օրհնի, այո, բարի անունը վաստակում են։ Մի ազնվորության մասին եմ ուզում ասեմ, դա երբ որ Աբիսողոմի հետ պատերազմ եղավ, ուրեմն Դավիթը փախնում էր Աբիսողոմից, մենք բոլորս լավ գիտենք, որտեղ Աբիսողոմ ուզում էր սպաներ, երբ որ պատերազմի ժամանակ մենք գիտենք, երբ որ բնությունը մինչև անգամ դեմ գնաց այդ ապստամբին, մազերից բռնեց և ծառից կախեց, ուրեմն Հովաբը եկավ և խոցեց սպանեց Աբիսողոմին, երբ որ Աբիսողոմին սպանեց, Հովաբը ասեց լուր ուղարկենք Դավիթին, որ պատերազմը վերջացել է, որտեղ երբ որ Աբիսողոմը մեռավ, իր շուրջը հավաքված մարդիկ փախան, բոլորը փախան, էլ ոչ մեկ չմնաց, պատերազմը վերջացավ, հաղթեցին, երբ որ հաղթեցին, ուրեմն ասեց լուր ուղարկենք Դավիթին, որ Դավիթը իմանա, որ պատերազմը վերջացել է, դա երկրորդ թագավորած 18-րդ գլուխ 19 խոսքից այդ պատմությունը, և ասում է Սադոկի որդի Ակիմասը ասեց, ես վազեմ թագավորին լուր բերեմ, 19 խոսքից այդ պատմությունը գրված է, ես վազեմ, բայց Հովաբ ասեց, չէ, այս լուրը քեզի տանելու, քո տանելու բանը չի, դու մնա իմ կողքս, սրա համար կանչեց քուսին, ասեց դու գնա, քուսին ուղարկեց այդ լուրը տանելու, բայց Ակիմասը նորից հետ դարավ Հովաբին, ասեց, տեր, թույլ տուր ես էլ էթամ հասնեմ ընդեղ էլի, թույլ տուր ես էլ էթամ, դե ասեց գնում ես ինչ անես, արդեն Ակիմասը բանը քուսին ուղարկել եմ, դու էթաս ինչ անես, էթամ, ասեց լավ գնա, ուրեմն Ակիմասը գրված է կարճ ճանապարով վազեց, քուսից անցավ, ինքը ուրիշ ճանապարհ գիտեր ավելի մոտիկ, դեպի քուսից անցավ և սկսեց շտապել վազելով դեպի լուրը տանել Դավիթին, երբ որ դետը կայնած նայում էր, հեռվից տեսավ, ուրեմն մեկը վազում, այդու տեսավ հետևից էլ մեկ ուրիշն է վազում, բայց այդ արջևի վազողին Դավիթ թագավորին լուր բերեց, ասեց արջևից վազողը ուրեմն Սադովկի որդի Ակիմասն է, ես ուզում եմ հիշացնեմ ինչ ասեց Դավիթը, Դավիթ ասեց դետին, ուրեմն նա բարի մարդ է և բարի ավետիս է բերել, հետաքրքիր է, այս անձնավորությունը Ակիմասը իր շրջապատում բարի անուն էր հանել, այո բարի անուն, բարի անունը, որ Հոտավետ ճյուղից լավ է, իր Դավիթը ճանաչում էր այդ անձնավորությանը Ակիմասին որպես բարի մարդ, որ բարի անուն ունի, ինքը բարի է, իր բերած լուրերը բարի է, այդ դրամար էր Հովաբը ասում էր, չէ, դու մի գնա, այսօր քո գնալու օրը չի, ոտև չար լուր պետի ուղարկեին, որ իրա տղուն սպանել են, իրա տղեն մեռել է, այդ իրա լուրը տանելու բանը չէր, Հովաբն էլ գիտեր, որ Ակիմասը բարի մարդ է, իրան պետք է օգտագործել մենակ բարի լուր տանելու համար, ինքը շրջապատի մեջ այդ անձնավորությունը բարի անուն էր թողել, բարի անուն, և այդ բարի անունը, այո, Դավիթը գիտեր և ասեց ինքը բարի մարդ է, անշուշտ բարի լուր բերած կլինի, թող Տերը մեզ օրհնի սեներ, այո բարի անունով շատ շատերը կարող են ապաշխարել սեներ, ես ուզում եմ որպես օրինակ բերեմ նոր կտակարանից Գործ Կարաքելոցի ուրեմն 11-րդ գլխից եմ ուզում կարդամ սեներ, Գործ Կարաքելոց 11-րդ գլուխ 19 խոսքից, Ստեփանոսի մահվան վրա եղած նեղությունից Սիրության եղածները մինչև Փյունիկե, Կիպրոս և Անտիոք հասան, բայց որևէ մեկին Աստծո խոսքը չէին խոսում, միայն բացի հրեաներից։
Նրանցից ոմանք կիպրացի եւ գյուրենացի մարդիկ էին, որոնք երբ Անտիոք մտան, հելենացիների հետ էին խոսում, Տեր Հիսուսին քարոզելով։ Տիրոջ ձեռքը նրանց հետ էր։ Բազմաթիվ մարդիկ հավատալով դարձան նրան, նրանք Տիրոջը։ Այս լուրը Երուսաղեմի եկեղեցու ականջին հասավ եւ Բարնաբասին ուղարկեցին, որպեսզի ինչիև Անտիոք գնա։ Որը երբ գնաց եւ Անտիոքի շնորհքը տեսավ, ուրախացավ եւ հորդորում էր ամենքին, որ հոժար սրտով Տիրոջ հետ կապված մնան, որտեղ ինքը բարի մարդ էր, Սուրբ Հոգով եւ հավատքով լեցուն, շատ Տիրոջը ժողովուրդ ավելացավ։ Ուշադիր եղեք։ Ուրեմն այդ Ստեփանոսի մահվան պատճառով շատերը սիրուցան եղան, գնացին տարբեր տեղեր եւ ընդ էսկեցին քարոզել, երբ որ քարոզեցին, ընդեղ խումբ հավաքվավ, ուրեմն եղբայրները իմացան, ուրեմն ուղարկեցին Բարնաբասին, եւ Բարնաբաս երբ որ գնաց, ասում է Բարնաբասը բարի անուն ուներ, բարի մարդ էր։ Եվ այդ բարի մարդը, երբ որ գնաց, ուրեմն ընդեղ սկսեց Տիրոջ շնորհքով խոսալ, ուրեմն ընդեղ ասում է Տիրոջը համար շատ մարդկանց հավաքեց։ Ուրեմն կարողացավ մարդիկ հավաքել, Տիրոջը ժողովուրդ հավաքել։ Ինչի համար? Իր բարի կյանքի համար, իր բարի ապրելակերպի համար, ինքը բարի անուն էր, բարի մարդ էր։ Սեներ, ինչիա պետք, երբ որ մարդը խոսում է Աստծո խոսք, բայց ապրած կյանքը հակառակ է։ Էսի ոչ մի օգուտ չունի, ոչ մի օգուտ։ Ես հաճախակի նայում եմ, օրինակ մարդը մի օր տես պատահական տեսա մեկը ինտերնետով բանի 17 կնիկների քարոշյունա տալիս, կին անձնավորությունա։ Բայց երբ որ այդ կնոջ սայթը մտնում ես, ամբողջը քաղաքականությամբ զբաղված, եւ այդ քաղաքականության մեջ բոլորին քարկոծում է, բոլորի վրա ուրեմն ցեղ է շպրտում։ Եվ իրա ինքը սպասում է, որ ուրեմն իրան խոսողները լսեն։ Երբ որ մեկ Աստծո խոսքը գիտի, նա գիտի, որ մի աղբյուրից երկու տեսակի ջուր չի բխում։ Կամ աղբյուրը ասեց Հակոբոսը՝ «Դառ արեք, իամ քաղցր»։ Եթե դառը ջուրա բխում, ընդեից ո՞ս կարող է քաղցր ջուր բխի։ Անհնար է, սերներ, անհնար է։ Այդ դրամար ուրեմն երբ որ 50 սաղմոսը գրված, ասում է, սակայն Տերը ամբարիշտին ասում է. «Քեզ ինչ իմ օրենքս բերանը տարել ես, ուրիշներին սովորեցնում ես, բայց գողը տեսար գողացար, շնացողը տեսար շնացար, նստար մորդ որդու դեմ չարախոսեցիր, ես էլ լռեցի, մտածում ես ես քո՞պես եմ, մի օր քեզ պետք է պատառեմ եւ ինձ ձեռքից ազատող չի լինելու»։ Սա իմացեք բոլոր Աստված մոռացողները։ Այո, ուրեմն երբ որ մարդու կյանքը չի համապատասխանում, ուրեմն բարի անուն չունի, ինքը բարի հոտավետ յուղ չի շրջապատի համար, այդ մարդկանց քարոշչունը ոչ թե տանում է, այդ մարդկանց օգուտ հակառակ կտեսնեն մի օր եւ կգայթակղվեն։ Ավելի ծանր ուրեմն մարդը դատապարտություն կբերի իր վրա, ավելի մեծ սա դատապարտություն։ Թող Աստված օրհնի։ Այո, ինչքան կարևոր է բարի անունը, եւ այդ բարի անունը ես վերջում ուզում եմ ասեմ մեր Տեր Հիսուսի վրայով, անունը փառավորվի իրա, որին մենք պաշտում ենք։ Նա այնպիսի անուն է ստացել, գրված է, որի անունին ծննդրադրում են երկնավորները, երկրավորներն ու սանդարամետականները։ Ո՞նց կարող է ուրեմն մարդը Հիսուսի մասին լսի, երբ որ բանական մարդ է, երբ որ գիտակից մարդ է, երբ որ լսում է Հիսուսի մասին, սիրահարվի Հիսուսի վրա, այդ անուշ հոտը չառնի Հիսուսից, այդ բուրմունքը չառնի, բարի անուն է թողել ինքը, որ բովանդակ մարդկությանս համար, առաջին ինձ նման մեղավորի համար, որ խաչվել է, որպեսի մեզի իր արյան փրկա գնի, մեր բոլորի պարտքերը ինքը տվեց, որ արժանի ենք մենք խաչվելու, բայց ինքը խաչվավ եւ մեզի տվեց հնարավորություն իրան հավատալով, լոգ հավատալով ունենանք փրկություն, անունը իրա փառավորի սենդեր։ Այո, այդ բարի անունին պետքա ծնրադրեն երկնավորները, երկրավորները, որը մենք ենք այսօր, եւ սանդարամետականները, այդ բարի անունին թող Տերը մեզ օրհնի, այդպիսի անուն թողես մեր Տերը, եւ այդ բարի անունը ասում է Հոտավետ յուղից լավ է, եւ ծննդյան մահվան օրը ծննդյան օրից լավ է։ Ինչի համար? Այսպիսի մարդկանց մահվան օրը ծննդյան օրից լավ է, ասեմ ինչի համար։ Որտեւ երբ որ բոլորն էլ ծնվում են, Նապոլեոնն էլ ա ծնվել, Հիտլերն էլ ա ծնվել, Ստալինն էլ ա ծնվել, ինչքան մարդակերներ են ծնվել երկրի վրա, որոնք մարդկանց մորթել են առանց ով անելու, սրանք ծնված օրը ոչ մեկ չգիտեին, սրանք հետագայում ի՞նչ մարդիկ պետք լինեն, բայց երբ որ մեռան, բոլոր մարդիկ այդ մարդկանց ուրեմն անիծեցին, որտեւ ինչքան դառնություն տվեցին երկրին, ժողովրդին, ինչքան մարդկանց սպանեցին։ Պատմությունը ասում է, որ 70 միլիոն մարդ է սպանել Ստալինը, մարդակեր է եղել։
Նրա անունը ոնց կարող էր բարի անուն լինել։ Բայց այո, երբ որ մարդը ծնվում է, բայց մահվան ժամանակ երբ որ ինքը բարի անուն է թողնում, այդ մահվան ժամանակվա այդ անունը ծննդյան օրվանից շատ լավ է, շատ անգամ լավ է, որտեղ ասում են, որ այս մարդը ինչ անուշահոտ էր, ինչ անուշահոտություն տարածեց մեր շրջապատը։ Ինքը մեռավ, բայց անունը մնաց հավիտյան, ինչպես մեր տիրոջ անունը, ինքը թեև մեռավ, նա կենդանի է, հավիտյանը հավիտեց, բայց իր անունն էլ է կենդանի, ինքը անուն թողեց մեր համար, որի անունին մենք ծնրադրում ենք, անունը փառավորվի, այդ քաղցր անուշ համով անունը, որ ինքը ունի, որի համար մենք այսօր պատրաստ ենք իր համար ապրելու, իր համար մեռնելու, իրան ծառայելու մինչև մեր կյանքի վերջը, անունը փառավորվի, թող տիրոջ անունը փառավորվի, սիրելի եղբայրներ եւ քույրեր, իմ այսօրվա հորդորական խոսքը սա է, մենք մի պահ քննենք, ինչ անուն ենք թողնում մեր շրջապատում, ինքնախապեյությամբ չզբաղվենք, մենք կարող ենք ինքնախապեյությամբ զբաղվել, անուն ունենանք իբր թե կենդանի ենք, բայց իրականից մեռած լինենք Աստծո համար, մենք կարող ենք քննել, մենք ունենք հնարավորություն քննելու, այսօր հենց դեռ ժամանակն է քննելու, ապաշխարելու, դարձի գալու, եթե ունենք այդ անունը, փառք Տիրոջը, ավելի ուրեմն այդ անունը ամուր պահենք, այդ քրիստոնյա անունը, որ մեր վրա կոչված է, այդ բարի անունը, ուրեմն Տիրոջ անունը միշտ բարձր պահենք, փառավորենք իրան, անունը փառավորենք։ Հիմա հրավիրում եմ աղոթքի սեներ, եկեք կանգնենք աղոթքի սեներ, աղոթենք յուրաքանչյուրս մեր անձի համար եւ խնդրենք, ինչ անուն ենք թողել, մի պահ կանգնենք մեր սրտի մեջ եւ խնդրենք, որ Տեր, ուրեմն այո, մենք էլ ենք ուզում բարի անուն թողնել, փոխիր մեր էությունը, այո, եթե Աստված փոխի, մենք փոխվենք, փոխված մարդիկ կլինենք եւ մենք շրջապատում այդ վերը թվարկված մարդկանց պես, Աքի մասի պես, ուրեմն Նոեմիի պես, Բարնաբասի պես բարի անուն կունենանք եւ այդ բարի անունով մեր շրջապատին այդ հոտավետ անուշ, ուրեմն կարծես թե անուշահոտությունը կտարածենք, որին լսելով, հոտատելով մարդիկ կգան մեր Տիրոջ անունը փառավորելու։ Աղոթենք Սեներ։ Բարքես Տեր Հիսուս, շնորհակալ ենք Աստված բարի, շնորհակալ ենք քեզանից բարի Աստված, շնորհակալ ենք, մենք մեծարում ենք քեզ, մենք երկրպագում ենք քեզ, իրոք այո Տեր Աստված, մենք շատ սխալներ ենք թույլ տվել, շատ անգամ մեր շրջապատում ոչ թե անուշահոտություն ենք տարածել, շատ անգամ մարդիկ տեսել են մեր գարշահոտությունը, ներիր մեզ, Տեր, ներիր, մենք ուզում ենք ամբողջովին փոխված լինել, այո, ուզում ենք շրջապատում բարի անուն թողնել, ուզում ենք շրջապատում անուշահոտություն տարածել, որտեղ որպեսի մարդիկ այդ անուշ հոտը հոտոտեն եւ դառնան քեզ, քո անունը փառավորեն, մեր ապրած կյանքով մենք քեզի ուզում ենք փառավորել, այո, տեսնելով մեր բարի գործերը, դառնան քեզի մարդիկ եւ փառավորեն քեզի, անունդ փառավորվի, ողորմիր մեզ, փոխիր մեզ, Տեր Աստված, բժշկություն արա մեզանից ամեն մեկի, այո, ես էլ եմ ուզում, որ իմ ապրած կյանքի համար, Տեր Աստված, սխալներիս համար ներողություն խնդրեմ եւ ուզում եմ ինձ էլ ամբողջովին փոխես, քո ուզած անես, շնորհակալ ենք բարի հովի օրտիր հիմա հետագա ժամերը, իմ մնացած եղբայրներն էլ, որս որ կխոսան, որը որ կխոսան, ավելի լեցնես Սուրբ Հոգովդ, մեր լսելիքները բացես, լսենք, սովորենք, անունդ փառավորենք, բարքես Հայր, որդի եւ Սուրբ Հոգին, ալելույա, ամեն։Եղբայրներ, քույրեր, մենք շարունակում ենք մեր պաշտամունքը, հիմա մեր մանեկ քույրի մեջ երկի, որից հետո մեզ կմիանա մեր Խաչիկ եղբայրը Կրասնադարից։ Մանե ջան, պատրաստ եք։ Պատրաստ ենք։ Երգում ենք 600 համար։ Չեմ կարող նայել,
Ես քո երեսին, չէ որ դու գիտես ամեն ինչ Տերի, երեսիդ լույսը ինձ կյանք է տալիս, կոտրած սրտիս Տեր մեծ հույս է տալիս, ուզում եմ անվերջ արվել քեզ իմ Տեր, որ լինեմ հավերժ ներկայությանդ մեջ, ուզում եմ անվերջ արվել քեզ իմ Տեր, որ լինեմ հավերժ ներկայությանդ մեջ, ինչ էլ որ լինի, կանեմ ես գիտեմ, քո ձեռքերի մեջ ես ապահով եմ, երեսիդ լույսը կյանքի աղբյուր է, իմ կյանքի սկիզբը եւ վերջը դու ես, երեսիդ լույսը կյանքի աղբյուր է, իմ կյանքի սկիզբը եւ վերջը դու ես, իմ կյանքի սկիզբը եւ վերջը դու ես։ Տերնորդ Նիմանեքուր ջան, տերնորդի ձեզ, եղբայրներ, քույրեր, մենք շնորհակալ ենք մեր աշխատանքը, մեզ հետ է մեր Խաչիկ եղբայրը Կրասնադարից, Խաչիկ աղբայր ջան, խաղաղություն։ Խաղաղություն, խաղաղություն, Աստված օրհնի։ Տերնորդնի աղբերս, մենք լսում ենք քեզ, Տերը զորացնի քեզ։ Աստված օրհնի մեզ բոլորիս, սիրելի Աստծո ժողովուրդ, մենք ուրախանում ենք մեր Հիսուսով եւ ուրախ ենք, որ ունենք այս հրաշալի հնարավորությունը իրար տեսնելու, իրար լսելու եւ իրար հորդորելու եւ հետեւաբար ունենալու մխիթարություն թե Աստծո խոսքի մեջ եւ թե իրար հետ շփման մեջ։ Տիրոջ անունը մեր բոլորի սրտերի մեջ թող լինի փառավոր, օրհնյալ եւ այդ անունով մխիթարվենք եւ հաղթելով մեր ընթացքը կատարենք։ Մեր Տիրոջը փառք եւ երկրպագություն։ Սիրելի եղբայրներ, քույրեր, շարունակելով խոսքը, կուզեմ, որ մենք այսօր մի կարևոր մտքի վրա անդրադառնանք, քանզի այս մտքի մասին շատ անգամ տարբեր ժամանակներ եղբայրները խոսում են, եւ Աստծո խոսքը այդ հարցի շուրջ շատ է կանգ առնում, եւ այսօր թող այդ օրհնությունը, որի մասին պետք է խոսանք, հաստատվի մեր բոլորի սրտերի մեջ եւ մեզ զորացնի Հիսուսով։ Ուրեմն Հիսուսը ժամանակին իր աշակերտներին հրաշալի մի խոսք ասեց։ Չնայած Հիսուսի բոլոր խոսքերն են հրաշալի, բայց մի օր Հիսուսն ասեց. «Իմ խաղությունը ձեզ եմ տալիս»։ Նա չասեց. «Իմ զորությունն եմ ձեզ տալիս»։ Նա չասեց. «Իմ բժշկության պարգևն եմ ձեզ տալիս» կամ ինչ-որ մի փառավոր ինչ-որ բաներ եմ տալիս, որի հետևից մարդիկ այսօր մեծ ուրախությամբ կուզենային վազել, կուզենային ընտրել եւ դրանով ուրախանալ։ Նա ասեց. «Իմ խաղությունը ձեզ եմ տալիս»։ Եվ մենք այսօր կարող ենք մի փոքրիկ խորտակցել. արդյոք Աստծո խաղությունը ինչքանով է մեզ պետք, եւ ինչպես մենք ընդունենք Աստծո խաղությունը։ Եթե մենք մեզ ասեր, սիրելի եղբայրներ, սիրելի քույրեր, մենք ուզում ենք ձեզ այսօր մեծ պարգև տանք, որ դուք դառնաք շատ ինչ-որ հայտնի քարոզիչ, ուզում ենք ձեզ տանք մի հրաշալի պարգև, որ դուք դառնաք մի անձնավորություն, որը բոլորին բժշկում է, բոլորին, ասենք, շատ փառավոր գործեր անում, մենք երևի բոլորս հերթ կկանգնենք, ասենք, այո, ես ուզում եմ այդ մարդը լինեմ։ Բայց հարց. իսկ խաղությունը ասում ես պետք է։ Եվ ինչ որ Հիսուսը փոխանցեց իր ժողովրդին, իր աշակերտներին, ինչքանով էր կարևոր նրանց անձի համար եւ ինչքանով էր կարևոր նրանց հոգեվորության համար։ Տերը թող օրհնի մեզ բոլորիս։ Մենք կարդում ենք, ուրեմն, Կողոսացի թուղթ 3-րդ գլուխ 15-րդ խոսքում գրված է հետեւյալը. Եվ Աստծո խաղությունը
իշխե ձեր սրտերումը, որի մեջ էլ կանչված եք մի մարմնով եւ գոհացող եղեք։ Թող Աստված այսօր այս ամեն բանի մեջ մեզ հաստատի եղբայրներ քուրեր։ Ուրեմն մենք կանչված ենք մի մարմնի մեջ եւ ասում է Աստծո խոսքը, որ տիրոջ խաղությունը թող իշխի ձեր վրա։ Ուրեմն այն ինչ որ Աստված մեզ ձրիաբար պարգևել է, ասելով իմ խաղությունը ձեզ եմ տալիս, կանչված է իշխելու մեր վրա։ Բայց այսօրվա մեր խնդիրն է, ինչպես ես ընդունում եմ Աստծո խաղությունը իմ մեջ։ Հիշում եք, երբ որ Աստված իր աշակերտներին ուղարկեց Աստծո խոսքը քարոզելու, նա իրենց մի հրաշալի օրհնյալ հնարավորություն տվեց, ասելով, որ տունը որ մտնեք, այդ տան մեջ ասեք խաղություն ձեզ։ Եվ եթե տունը արժանի եղավ ձեր խաղությունը, կհանգչի այդ տան մեջ եւ այդ տան վրա։ Հիմա ինչքան հաճելի է եղբայրներ քուրեր, երբ որ մեր տուն մտնող մարդը միշտ ասում է խաղություն եւ բերում է այդ խաղությունը մեր համար, եւ մենք ուրախանում ենք այդ խաղությունով։ Բայց հարց ենք տալիս այսօր. ինչպես ես դու ընդունում Աստծո խաղությունը, որպես մի հույր, որը բերում է ուրախություն, որը բերում է հաճելի զգացմունքներ եւ որը բերում է, ասենք, տան մեջ մխիթարություն, հանգստություն է բերում։ Այս նա հույրը, հույրի պես եկավ եւ հույրի պես գնաց այդ խաղությունը։ Իսկ երկրորդ տարբերակն է, երբ որ Աստծո խաղությունը մենք ընդունում ենք որպես իշխող մի երևույթ մեր կյանքի մեջ։ Եվ Պողոս Առաքյալը ասում է, որ Աստծո խաղությունը իշխե ձեր անձերի վրա, ձեր սրտերում, ձեր մտքում, ձեր ամբողջ էության մեջ Աստծո խաղությունը թող իշխե։ Հիմա այսօր մեր խնդիրն է, եղբայրներ քուրեր, եւ մեր ընտրությունը, ինչպես եմ ես վերաբերվում Աստծո կողմից ուղարկված խաղությանը, որպես հույրի, որպես հաճելի ինչ-որ մի երևույթի իմ կյանքի մեջ, որը ժամանակավոր կարող եմ ուրախանալ եւ հետո այդ ուրախությունը կորցնել, թե ինչպես իշխող մի օրհնությանը, որ ես ընդունում եմ եւ ասում եմ՝ Տեր, ես ուզում եմ քո ուղարկած խաղությանը հնազանդվել, ես ուզում եմ, որ քո ուղարկած խաղությունը իմ վրա իշխի եւ իմ կյանքի բոլոր օրերի մեջ լինի ղեկավարող, իմ ամեն հարցի մեջ, իմ ամեն խնդիրի մեջ Տերը փառավորվի մեր մեջ, եղբայրներ քուրեր։ Եվ մենք այդ կուզենայի, որ հիշենք նույնպես մի ուրիշ համար, որտեղ Պողոս Առաքյալը Հռոմեացիս թղթում 6-րդ գլխում խոսում է հետևյալ կարևոր միտքը, ասելով 16-րդ համարը. «Դուք չգիտեք, թե ում որ ձեր անձերը ծառա եք ներկայացնում նրան հնազանդելու, ծառաներ եք նրան»։ Եղբայրներ քուրեր, ում ես ներկայացնում քո անձդ որպես ծառա։ Իհարկե, մեր կյանքի մեջ մենք շատ ենք ուզում, որ լինենք ոչ թե ծառաներ, ոչ թե ստրուկներ, այլ ազատներ։ Եվ այո, Աստծո խոսքը եկավ եւ մեր կյանքի մեջ ազատություն գործեց։ Մենք այսօր ազատ ենք Հիսուսով։ Մենք այսօր փրկված ենք Հիսուսով։ Մենք ունենք մխիթարություն Հիսուսի մեջ։ Բայց այսօր ազատ քրիստոնյա, ազատ հոգևոր մարդ, դու ինչպես ես պատրաստ Աստծուն ծառայել։ Պատրաստ ես արդյոք քո ազատությունը հնազանդեցնել Աստծո ճշմարտությանը։ Պատրաստ ես այսօր քո ազատությունը հնազանդեցնես Աստծո կողմից ուղարկված սիրուն եւ խաղությանը։ Եվ պատրաստ ես այսօր ընդունել, որպեսզի Աստծո խաղությունը քո վրա տիրի եւ քո վրա թագավորի։ Ում ենք ներկայացնում մեր անձերը։ Մարդը նա չի կարող միջև վերջ լինել անկախ։ Նա կամ պետք է իր անձը հանցնի մեղքին հնազանդվելու, կամ Աստծո արդարությանը հնազանդվելու։ Աստծո արդարության մեջ կա Աստծո խաղությունը, Աստծո արդարության մեջ կա Աստծո սերը եւ Աստծո արդարության մեջ կա Աստծո կողմից ուղարկված կյանքը։ Եվ այսօր իմ եւ քո հարցն է. ես իմ անձս ում եմ ներկայացնում որպես ծառա։ Ում եմ ուզում այսօր հնազանդվել, ինչով եմ ուզում այսօր լցվել։ Եվ մեր պատասխանն է, մենք ասում ենք, մենք ուզում ենք դառնանք Հիսուսի ծառաներ։ Մեր սրտի նպատակն է, եւ մեր սրտի
փափակն է, որպեսզի Հիսուսի խաղությամբ լցված միշտ հնազանդ լինենք այդ խաղությանը։ Այդ եղբայրներ քորեր նայենք մի քանի դեպքերին։ Մենք տեսնում ենք, երբ որ Պողոս Առաքյալը անցավ տարբեր ճանապարհներ եւ ահա մի ընթացք էր, երբ որ հավաքվեցին իր շուրջը հոգևորները եւ նա ասեց Սուրբ Հոգին ինձ բացում է, որ հալածանք եւ կալանք է ինձ սպասում Երուսաղեմում։ Ժողովուրդը նեղվեց, լաց եղան, «Վայ Պողոս Առաքյալ, ուր ես գնում, քո վիճակը ինչ կլինի, խնդրում ենք մի գնա»։ Բայց Պողոս Առաքյալի սիրտը այնքանով էր լցված խաղության ներկայությունով, եղբայրներ քորեր, նա ամբողջովին հնազանդ էր այդ խաղությանը, որ ասեց ես պիտի գնամ։ Ինձ մի խանգարեք, իմ սիրտը մի կոտրեք, որ ես չընկնեմ տարբեր տարակուսանքների մեջ, ես պատրաստ եմ Հիսուսի համար ոչ թե միայն տանջվել, այլ իմ կյանքն էլ տալ։ Տիրոջ անունը փառավորվի մեր մեջ, եղբայրներ քորեր, բայց մենք տեսնում ենք դրա մյուս կերպարը, երբ որ աշակերտները տեսան մի զարմանալի երևույթ, երբ որ այդ կինը, որը մեծ ուրախությամբ բերեց եւ Հիսուսի մարմինը օծեց յուղով, աշակերտները խառնվեցին իրար, մանավանդ Հուդան, որի նպատակը Աստուն ծառայելը չէր։ Իհարկե Հիսուսի հետ քայլելով նա հաճույք էր ստանում, նա ուրախանում էր, որ Հիսուսի հետ լավ է, Հիսուսը օրհնում է, Հիսուսի հետ ինքը հարգանք ու պատիվ ունի աշակերտների մտնելորդում, նա ուրախանում էր, Հիսուսի հետ էր ման գալիս ամեն տեղ, նա մտնում էր Հիսուսի կողմից ընտրված աշակերտների մեջ, բայց երբ որ նա տեսավ այդ օծությունը Հիսուսի վրա, եւ այդքան մեծ գումար էր ծախսվել այդ յուղի այդ մերոնի վրա, եղբայրներ քուրեր, տեսեք, նա իր խաղությունը կործրեց, նրա սիրտը նեղվեց, եւ այդ նեղ սրտությունը փոխվեց աշակերտների վրա, եւ նրանք էլ Հուդայի հետ ասեցին, ինչու այսքան մեծ ծախսը կատարվեց, չէ՞ որ սա կարելի էր ծախել եւ մարդկանց օգնել, աղքատներին օգնել, եղբայրներ քուրեր, տեսեք, կարծես թե լավ բանից, բայց մարդիկ իրանց խաղությունը կորցնում են, իրանց տեղ չեն գտնում, ինչու համար, որտեվ իրանց անձի մեջ Հիսուսի ուղարկված խաղությունը չէր թակավորում։ Նրանք ուրախ էին Հիսուսի հետ մանգալու, նրանք ուրախ էին տականալու Հիսուսի խաղությունով, բայց պատրաստ չէին ամբողջովին հնազանդվել Հիսուսի տված խաղությանը, Հիսուսի խոսքին եւ Հիսուսի կամքին։ Սա խորհրդապատկերը նրան, եղբայրներ քուրեր, ինչպես մենք ծառայելով Տիրոջը, եկեղեցու անդամ լինելով, եկեղեցին մասնակցելով, մանավանդ այս դժվար օրերում, երբ որ մենք հնարավորությունը չունենք Աստծո խոսքը լսելով, ուրախանում ենք, մխիթարվում ենք, բայց պատրաստ չենք լիակատար հնազանդվել Աստծո խոսքին, պատրաստ չենք լիակատար խոնարհվել Աստծո խոսքի առջև, եւ մեր համար այդ Աստծո ուղարկված խաղությունը դառնում է ինչպես հաճելի մի հույր, որին ընդունեցինք, որով ուրախացանք, որով կարող է մի քիչ հարստացանք հոգով, եւ այդքան բանից հետո ասում ենք, դե լավ, արդեն մենք ունենք մեր գործերը, եւ սպավում ենք մեր ուրիշ հարցերով, ընկնում ենք էլի մեր տարակուսանքների մեջ, ընկնում ենք նեղ սրտության մեջ, սկսում ենք տարբեր պատճաներով ջղայնանալ, փոթորիկ անել մեր շուրջը, եւ հարց առաջանում, ի՞նչ է հավետ խաղությունը, որով կարող է մի օր առաջ ուրախանում էիր, ուր կորավ այդ խաղությունը, որով որոշ ժամանակ առաջ դու զոհանում էր, մխիթարվում էր, եւ անգամ գովում էր, ասում էր, ես խաղություն ունեմ, պատրաստ եմ այդ խաղությունը ուրիշներին փոխանցելուն, բայց ինչպես ստացվեց, որ կարճ ժամանակ հետո դու հեշտությամբ այդ խաղությունը կորցրեցիր։ Խնդիրը եւ հարցը մեկն է, եղբայրներ քուրեր, մեզ պետք է, որ Աստծո խաղությունը մեր մեջ ոչ թե հույր լինի, այլ իշխող լինի, եւ մենք գիտենք Սուրբ Գրքի մեջ ոչ մի խոսք պարապտեղի գրված չի։ Եվ եթե Պողոս Առաքյալը գրում է Աստծո խաղության իշխանության կերպարի մասին, թող այդ իշխանությունը մեր մեջ հաստատվի, սա պարապխոսք չի, եղբայրներ քուրեր, իշխանություն դա նշանակում է, որ մենք պետք է հնազանդվենք այդ իշխանությանը, պետք է խոնարհվենք, եւ ասենք թող Աստծո կամքը լինի,
Ոքի որ մարդկանց կյանքի մեջ նույնպես գալիս են դժվարություններ, գալիս են փոթորիկներ, գալիս են տարբեր նեղ պայմաններ եւ պարագաներ, բայց ոքի որ մարդը ընդունակա խաղություն բահել եւ հնազանդվել։ Եվ այդ վիճակների մեջ նա փնտրում է Աստծո կամքը, փնտրում է Աստծո ներկայությունը, թող Տերը օրհնի մեզ եւ զորացնի եղբայրներ քուրեր։ Այս խաղությունն ապահել է եկեղեցին մինչեւ այսօր, եկեղեցին, որը անցավ հալածանքներ, անցավ դժվարություններ, անցան տարբեր տեսակի ծանր իրադարձությունների կյանքի մեջ, բայց այդ խաղությունը պահեց եւ մեր եղբայրությունը եւ եկեղեցին եւ ամբողջ եկեղեցու պատմությունը մենք տեսնում ենք, որ այդ խաղությամբ է ղեկավարվել, այդ խաղությամբ պահվել է Տերը մեր մեջ փառավորվի եղբայրներ քուրեր։ Ուրեմն իմ եւ քո անձը ու մենք ներկայացնում որպես ծառա խաղությանը Աստծո, թե մեր ներքեղաց փոթորիկներին, մեր նեղ սրտությանը եւ մեր պայմաններին, թող Տերը ճանոնա փառավորվին։ Մենք հիշում ենք եղբայրներ քուրեր, երբ որ Պողոսը եւ Շիղան, նրանք արդեն բանդ են ընկել, նրանց ոտքերը կոճղի մեջ են դրել, եւ բնական է ամեն մարդ կարող էր մտածել ասելով Տեր Աստված, քո համար այսքան ծառայել ենք, քո համար քարոզել եմ, քո համար այսքան իմ ժամանակն եմ ծախսել, եւ ահա անգել եմ ես նեղության մեջ, հիմա ես ինչ անեմ Տեր Աստված։ Բայց ոչ, քանի որ նրանց սրտի մեջ թակավորում էր Աստծո խաղությունը, նրանք երգում էին տիրոջ խաղության եւ փառաբանության երգը, եւ դրա հետեւանքը դարավ նա, որ Սուրբ Հոգու զորությունը եղբայրներ քուրեր առատորեն իջավ թե իրանց մեջ եւ թե այդ բանդի մեջ, եղբայրներ քուրեր, եւ մտնելորդը փոխվեց, տիրոջ փառք այնտեղ հայտնվեց, մարդիկ սիրով լսում էին Աստծո ճշմարիտ խոսքը, եւ նրանք, որոնք կանչված էին բանդում տանջվել Աստծո խոսքի համար, անից պարզվեց, որ բանդում նրանք Աստծո փառքը հետնեցին, եւ մենք շատ լավ գիտենք այդ պատմությունը, որ բանդապետը ապաշխարեց, ջրումը կրտվեց եւ ընդունեց Հիսուսին իր սրտի մեջ։ Ուրեմն տեսնում ենք, առաքյալը ուղարկված էր նորեն մի ձուկ բռնելու համար, տիրոջ փառքի եւ տիրոջ ուրախության համար։ Ուրեմն մեր սրտի փափագն այսօր, որ մենք տեսնենք, ում եմ ես այսօր հնազանդվում։ Եվ սա հեշտ է տեսնել, տեսքը մտնելորդը, ինչքանով ես դու շուտ նեղանում, ինչքանով ես դու մարդկանցից նեղվում, ինչքանով ես դու պատրաստ մարդկանց հետ տարբեր հարցերի մեջ թե պատերազմել, թե ցույց տալ քո, ասենք, թե մենք ցույց տանք մեր նեղ սրտությունը, ասելով իմ սրտով չի, իմ ուզածով չի, պետք է ամեն բան իմ ուզածով լինի, եթե իմ ուզածով չի, ուրեմն ես պատրաստ եմ պատերազմելու կամ նեղվելու։ Այն չի Աստծո խաղությունը։ Ուրեմն ոչ թե Աստծո խաղությունը թակավորում մեր մեջ, այլ մեր անձը, մեր եսը, մեր մարմնի մեղքի բնությունն է թակավորում Աստված մեզ հեռու պահի եղբայրներ քուրեր։ Եվ մենք տեսնում ենք, Հիսուս ասեց, եթե մեկը իր անձը չուրանա, իմ աշակերտը չի կարող դառնալ։ Սա նշանակում է, եթե մեր մեջ թակավորում է մեր անձը, ուրեմն Աստծո խաղությունը էլ տեղ չունի։ Այս չէ, որ Հիսուսի նպատակն էր մեր մեջ իր թակավորությունը հաստատել։ Հիսուսի նպատակն էր մեր մեջ իր կամքը որպես իշխող օրհնություն հաստատել։ Բայց եթե մեր մեջ այդ ամեն բանը չի կատարվում եւ Աստծո խաղությունը չի թակավորում մեր մեջ, ուրեմն եղբայրներ քուրեր, կարող ենք մենք այսօր ասել, որ Աստծո թակավորությունն է իմ մեջ։ Թե ավելի շատ կասեմ, իմ թակավորությունն է իմ մեջ, իմ ուզածն է իմ մեջ, իմ կամքով պետք է ամեն բան լինի, Տերը մեզ հեռու պահի նման վիճակներից։ Ուրեմն մենք այսօր խոնարհվում ենք Աստծո առջև, մենք փնտրում ենք Աստծո երեսը, եւ մենք ուզում ենք, որպեսզի մեր կյանքում, մեր սրտում եւ մեր մտնելորդում, որտեղ որ մենք կարող ենք այցելել, ում կարող ենք հանդիպել, ամենտեղ մարդիկ տեսնեն, որ իմ եւ քո մեջ թակավորում է Հիսուսի խաղությունը եւ ներկայանում է Հիսուսի փառքը, որտեղ Աստծո խաղությունը, այնտեղ Աստծո զորությունը, որտեղ Աստծո խաղությունը, այնտեղ արդարության պատուգներ, եղբայրներ քուրեր, որտեղ Աստծո խաղությունը, այնտեղ Աստծո կամքը եւ Աստծո խոսքի զորության հայտնությունը։ Եթե ուզում ես այսօր, որ Աստված քո մեջ գործի, ուրեմն Աստծո խաղությունը թույլ տուր, որ քո վրա իշխանություն ունենա։
Եթե ուզում ես որպեսի Աստծո փառքը քո մեջ երևնա, ուրեմն դեղ դուր Աստծո խաղությանը, որտեղ Աստված միշտ գործում է միայն իր խաղության մտնելորդում եւ իր փառքը հայտնում է այդ խաղության ժամանակ։ Մենք ապրում ենք դժվար օրերում եւ չգիտենք այս օրերի դժվարությունը միջև վերջ ինչով կարող է վերջանալ։ Բայց մի բան գիտենք եղբայր քրիստոս, որ Աստված մեր հետ է։ Իր խաղությունը մեր մեջ թակավորում է։ Աստծո զորությունը այսօր տրված է եկեղեցուն։ Աստծո շնորհքը առատորեն տրված է եկեղեցուն։ Ինչպես Փողոս հարակել ասում է, Աստծո զորությունը եւ խաղությունը եւ նրա շնորհքը ի մեջ հայտնվեցան առատորեն։ Եվ այդ շնորհքը պարապտեղը չեղավ։ Ինչու՞, որտեւ այս մարդը ընդունակ էր խաղություն պահելու։ Այս մարդը ընդունակ էր այդ խաղության մեջ ապրելու։ Տիրոջ անունը փառավորվի։ Մենք հիմա պետք է աղոթքանենք եղբայր քրիստոս։ Այս կարճ քարոզից հետո ես կուզենամ եւ կխնդրեմ, որպեսի մենք ամեն մեկս խորանայինք մեր սրտերի մեջ, ով եւ ինչ է թակավորում իմ սրտում, իմ գաղափարում, իմ հոգեվոր աշխարում։ Եթե Աստծո խաղությունն է թակավորում եւ Աստծո արդարությունն է թակավորում, ուրեմն մենք երջանիկ մարդիկ ենք եւ կարող ենք ասել Աստծո թակավորությունը իմ մեջ է, որն են խաղություն եւ ուրախություն եւ ցնծություն Հիսուսով։ Թող Աստծո անունը փառավորվի եւ Աստծո կողմից ուղարկված արդարությունը մեր մեջ զորավոր գործի։ Մենք Աստծո ժողովուրդ ենք, մենք Աստծո ընտրյալներ ենք եղբայր քրիստոս եւ մենք Աստծո կողմից ազատված ազգ ենք, որովհետեւ Հիսուսը իր Սուրբ Այրունով, իր Գողգոթայի տանջանքներով գնաց մեզ մեղքի իշխանությունից, նրա համար, որ թակավորի մեր մեջ, նրա համար, որ մենք իր ծառաները լինենք, նրա համար, որ մտնենք երկինք Հիսուսին երկրպագելով։ Իսկ Հիսուսի ծառաները Հիսուսի ազատ մարդիկն են, Հիսուսի ազատ ժողովուրդն են։ Տերը փառավորվի մեր բոլորիս մեջ, հիմա կանք աղոթքի սիրելի եղբայր քրիստոս, ամեն։ Փառք ես ամենակարող Աստված, երկինք երկիրը ստեղծող եւ տարածող երկնային մեր հայր, գողություն քեզ եւ փառաբանություն, Տեր Աստված, մենք ուրախ ենք, որ ունենք քո խաղության ներկայությունը մեր մեջ, եւ սա քո պարգևն է, եւ սա քո ողորմությունն է, եւ քո սերն է մեր բոլորիս համար, եւ խնդրում ենք այսօր մեզ, եթե Տեր Աստված միտեղ այդ խաղությունը կորել է, միտեղ Տեր Աստված այդ խաղության զորությունը եւ իշխանությունը մեր մեջ պակասել է, մենք խնդրում ենք ների մեզ Տեր Աստված, եւ քո ուրախությամբ լեցրում ես Տեր իմ Աստված, որպեսի ողորմած իմ Տեր, մենք ամբողջ մեր կյանքի ընթացքում դավանենք քո թակավորությունը մեր մեջ եւ քո աստվածային խաղության իշխանությունը մեր անձի վրա, Տեր Աստված, փառք ես, զորավոր եւ օրհնյալ մեր Տեր, մեր մեջ թակավորի, մեր մեջ գործի Տեր Աստված, եւ օգտագործի մեզ այնտեղ, եւ որտեղ որ դու ուզում ես մեզ տեսնել, օգտագործի մեզ այնպես, ինչպես ուզում ես օգտագործել, մենք քոնն ենք Հիսուս, փառք ես Տեր, իսկ երբ որ կորցնում ենք այդ խաղությունը, խնդրում ենք ների մեզ Տեր Աստված, ների եւ օրհնի, որպեսզի հնազանդությամբ եւ սիրով քո կամքը կատարենք ամեն ժամանակ, փառք ես Հայր Որդի եւ Սուրբ Հոգի, ալելույա, ամեն։ Տերնորդի Խաչիկ աղբեր ջան, տերնորդի աղբերս։ Կարեն աղբեր ջան։ Հա, այո։ Տերնորդի աղբերս, խոսքի համար, խոսքի ծառայության համար, Աստված օրհնի մնացքը։ Տերնորդի աղբերս, Տերը քո այդ Խաչիկ աղբեր ջան։ Աստված Տերը ժողովրդի խաղություն, մենք է գնում ենք գործի արդեն։ Տեր, ձեզ բարի օր, ձեզ բարի օր Խաչիկ աղբեր ջան, տերնորդի աղբերս։ Եղբայրներ քրեր։ Բարի երեք, բարի գիշեր։ Բա Եղբայրներ քրիստոս, մենք շնորհակալ ենք մեր աշտամունքը, մեր համար մեր մանեկուրի նորից երկի ծառայություն կանի, որից հետո մենք կմիանա մեր վրեժ եղբայրը Հայաստանից։ Մանե ջան, պատրաստ եք։ Պատրաստ ենք։ Լսում ենք։ Երկում ենք 525 համարը։
Երկինքը Աստծո փառքը կպատմե, Օ լույս կուտա, Անոր ձեռքեր ու գործը կցուցնե, Օ լույս կուտա, Օ լույս կուտա, Աչքերուս լույս կուտա, Ինչպես որ լույսը խավարի մեջ, Իմ սրտիս լույս կուտա, Օ լույս կուտա, Աչքերուս լույս կուտա, Ինչպես որ լույսը խավարին մեջ, Իմ սրտիս լույս կուտա, Տիրոջ օրենքը կատարյալ է, Հոգիս կնորոգև, Վկայություններ ճշմարիտ են, Ձիս իմաստուն կնեն։ Օ լույս կուտա, աչքերուս լույս կուտա, Ինչպես որ լույսը խավարին մեջ, Իմ սրտիս լույս կուտա, Օ լույս կուտա, աչքերուս լույս կուտա, Ինչպես որ լույսը խավարին մեջ, Իմ սրտիս լույս կուտա, Քո կանոնները չիտակեն, Սիրտս ուրախ կնեն, Քո պատվիրանքները պայծառեն, Աչքերուս լույս կուտան։ Օ լույս կուտա, աչքերուս լույս կուտա, Ինչպես որ լույսը խավարին մեջ, Իմ սրտիս լույս կուտա, Օ լույս կուտա, աչքերուս լույս կուտա, Ինչպես որ լույսը խավարին մեջ, Իմ սրտին լույս կուտա, Քո խոսքդ իմ ոտքերուս ճրագ է, Շավիղներիս լույս, Իմաստունները քո ծառայիդ, Բոլոր սրտով գործեմ։ Օ լույս կուտա, աչքերուս լույս կուտա, Ինչպես որ լույսը խավարին մեջ, Իմ սրտիս լույս կուտա, Օ լույս կուտա, աչքերուս լույս կուտա, Ինչպես որ լույսը խավարին մեջ, Իմ սրտին լույս կուտա, Աստված օրհնի Մանեկուր ջան, եղբայրներ քրեմ մենք շարունակում ենք մեր աշխատանքը, մեզ հետ կմիանա մեր Վրեժ եղբայրը Հայաստանից, Վրեժ աղբայր ջան, խաղաղություն, խաղաղություն ձեզ, լսում ենք ես աղբայրը, ստերնորդնի քեզ, լսում ես, ձենս նորմալ է լսում, շատ լավ, շատ լավ Վրեժ աղբայր ջան, խաղաղություն Աստծո ժողովրդին, շնորհակալ ենք Տիրոջից, Տիրոջ մեծ շնորհքի ողորմությունների համար, եղբայրներ քույրեր, մենք տեսնում ենք, որ հակառակ աշխարհի վիճակներին Սուրբ Հոգին իր գործը առաջ է տանում, Աստծո գործին արգել չկա, Աստծո գործը առաջ է գնում, սիրելիներ, այստեղ մի շատ կարևոր խոսքի հայտնություն կա, հոգևոր ճշմարտությունը ճանաչելու և հոգևոր բժշկություն ստանալու այսպես խոսք կա, հայտնություն կա, և ուզում եմ որպեսի փոխանցել, կիսվել Աստծո ժողովրդի հետ, որովհետև մենք փորձում ենք խոսել այն, ինչ որ ճաշակել ենք, ինչ որ տեսել ենք, ինչ որ մեր կյանքում հայտնվել է, և այն ճշմարտությունները, խոսքը, որ մեզ բժշկել է, ուրեմն նա իզորու և բոլորին բժշկելու, Փառք Հիսուսին։ Գիտեք,
այսօրերի մեջ ես տեսնում եմ, որ կատարվում է Տեր Հիսուսի աղոթքը։ Հովաննու ավետարանի 17-րդ գլխի 17 համարում Հայր, սրբեզանով քո ճշմարտությունով, քո խոսքը ճշմարտություն է։ Կներեք, սիրելի։ Եվ Տերը իր ճշմարտության հայտություններով իր եկեղեցին հաստատում է վեմի վրա, բժշկում է, առողջացնում է մեր հավատքի կառույցը, փառք Տիրոջը, հոգևորը, որ կատարվում է, ֆիզիկականը հետևից է գալիս, իրեններ։ Ուրեմն հորդորում եմ, իհարկե մենք մարդ ենք, երևի շատերը սպասում են իրանց հոգսերի համար, որ աղոտ լինի։ Բոլորս մարդ ենք, ես էլ հոգսեր ունեմ, սիրելիներ, բերում ենք Տիրոջ ոտքերի տակ, բայց թող առաջինը հոգևորը կատարվի մեր անձերի մեջ, մեր ընտանիքների մեջ և ընդհանուր Աստծո եկեղեցու մեջ։ Սիրելիներ, այստեղը, որ ես պետք է կարդամ Սուրբ գրքից, մի շատ կարևոր, մեզ շատ անհրաժեշտ միջոց է, որովհետև մենք պաշտում ենք կենդանի Աստծուն, մենք կրոնավորներ չենք։ Եվ այստեղ Աստծո խոսքը ցույց է տալիս ճանապարհը Աստծուն մոտենալու, ցույց է տալիս Աստծո հետ հաղորդակցվելու ճանապարհը։ Հոգևոր մարդիկ, Աստծուն ճանաչող մարդիկ, իրանք աղոթքներով կամ ավետարան կարդալով կամ տարբեր ծեսերով չեն բավարարվում։ Նրանք, եթե տեսնում են, որ Տիրոջ հետ հաղորդակցություն չեղավ, նրանք անհանգիստ են, անհանգիստ, ինքնակատի չունեմ, ստրես են տանում, անհանգիստ են, այսինքն իրանք կենդանի Աստծուն են փափագում, մենք պաշտում ենք կենդանի Աստծուն, իրական Աստծուն, և Տերը հնարավորություն է տվել իր հետ շփվելու, հաղորդ լինելու, ալելույա, և շատ կարևոր է ճանապարհը, միջոցը ճանաչել, որովհետև հաճախակի մենք մեր հասկացած ճանապարհներով ենք Աստծուն մոտենում, և չի լինում այդ հաղորդակցությունը, ու մեզ թվում է, թե Տերը մեզի թողել է, Տերը մեզի չի սիրում, և մեզ թվում է, որ Աստված մեզ ուշադրություն չի դարձնում, և Սատանան այդ առիթը օգտագործում է, այնինչ մենք ճշմարտությունը չճանաչելու պատճառով մեր պատկերացրած ճանապարհներով ենք մոտեցի Աստծուն, և այդպես էլ մնացել ենք առանց Քրիստոսի, առանց կենդանի Աստծո։ Ես կարդում եմ մեզ շատ հայտնի տեղը, Ռոմեացի 10-րդ գլուխը, սիրելիներ, 5 համարից որոշ խոսքեր պետք է կարդամ, մինչև 8 համարը, տեղություն մինչև 7 համարը, ութնել ներառյալ, ութնել ներառյալ։ Վասլի Մովսես օրենքին եղած արդարությունը կստորագրե, թե զանոն կատարող մարդը անոնցմով պիտի ապրի։ Սա ճանապարհ է, և Մովսես այդ ճանապարհը ստորագրել է, որ կա Աստծո պատվիրանները, և եթե դու ուզում ես ապրես, հոգևոր կյանք, եթե դու ուզում ես Աստծուն հասնես, եթե դու ուզում ես փրկվես, փրկություն ժառանգես, ուրեմն կա Աստծո պատվիրանները, և Մովսեսը ստորագրել է, թե զանոն կատարող մարդ անոնցմով պիտի ապրի։ Շատ տրամաբանական է, սիրելիներ, շատ տրամաբանական է։ Ես մի փոքր ուզում եմ այս ճանապարհը մենք նայենք Սուրբ գրքով։ Սա 5 կտակարանի ճանապարհն է, օրենքի ճանապարհով Աստծուն մոտենալ։ Այստեղ շատ հավատացյալներ հենց այստեղ շփոթված են, շփոթվել են, հոգևոր փակուղի են ընկել, սիրելիներ։ Պաստորեն ճանապարհը ցույց տալիս Սուրբ գիրքը, որ կա Աստծո օրենքը, և օրենքի պահանջները, եթե դու կատարես, դա կհամարվի քեզ արդարություն, և դու կժառանգես փրկություն, կժառանգես խոստումները, Տիրոջը կհասնես, ինչ կա չհասկանալու։ Բայց ուզում եմ Սուրբ գրքից ցույց տալ, որ այս ճանապարհը չէ, որ Տեր Հիսուսն ասեց, որ ճանապարհը ինքն է, բայց մինչև իրա գալ այս ճանապարհը, օրենքի հայտությունը եղել է երկրի վրա, և սա Տիրոջից է եղել։ Բայց ուզում եմ Սուրբ գրքից ցույց տալ,
որ այս ճանապարհը, այս ճանապարհով գնացողները այսօր հայտնվել են հոգևոր փակուղու մեջ, սիրելիներ, որովհետև երկրորդն էլ կարդամ, նոր հետո ցույց կտամ, վեցերորդ խոսքը, բայց հավատքեն եղած արդարությունը այսպես կսե, մի սեր քո սրտիդ մեջ, ով պիտի ելնե երկինք, այսինքն Քրիստոսի իջեցնելու, կամ թե ով պիտի իջնե անդունդը, այսինքն Քրիստոսը մեռելներին հանելու, ապա ինչ կսե, խոսքը քեզի մոտ է, քո բերնիդ մեջ և քո սրտիդ մեջ է, այսինքն հավատքին խոսքը զորմենք քարոզենք։ Տեսեք սիրելիներ, ուրեմն երկու ճանապարհ է ցույց տալիս սուրբ գիրքը։ Եվ սուրբ գիրքը ասում է, որ հավատքի ճանապարհը այսօր եղբայրները հաճախակի այդ շնորհքը փոխանցում են, սիրելիներ։ Եվ ուզում եմ ցույց տալ օրենքի ճանապարհով արդյոք հնարավոր է Աստուն հասնել և ինչ է կատարվում։ Երրորդ գլխում, Ռոմեացի թղթի երրորդ գլխի մեջ, Եղբայրներ, ես ուզում եմ կարդալ 20 համարը, 20 համարը, 3-ի 20-ը, վասնզի անոր առջև մարմին մը պիտի չարդարանա օրենքին գործերով։ Տեսնեք, այս ճանապարհը գոց է, մարմին մը պիտի չարդարանա, ոչ մի մարմին, այդ ճանապարհով չի հասի Աստուն։ Եվ մի քիչ վերևից կարդալ 10-րդ համարից, ինչպես գրված է, թե արդար մը չկա և ոչ մեկ, մեկը չկա, որ հասկնա, մեկը չկա, որ զաստված փնտրե, ամենը խոտորեցան, մեկտեղ անպիտան եղան, աղեկություն ընող մը չկա, մեկ ալ չկա։ Այսինքն, այդ տրամաբանությունը, որ մենք ունենք, ինչպես Մովսեսը ստորագրել է այդ ճանապարհի նկատմամբ, սերներ, Աստու խոսքը ցույց է տալիս, որ այդ ճանապարհը փակ է, փակուղի է, դրա համար հոգևոր կյանքը չի ստացվում շատերի մոտ, որտև այդ ճանապարհով չէ։ Բա ինչու է այս ճանապարհը Աստված ցույց տվել, թող մի անգամից հավատքի հայտություն լիներ, թող մի անգամից շնորհքը հայտնվեր, սիրելիներ, բայց սա նույնպես տիրոջից է հայտնվել, օրենքը նույնպես տիրոջ բերանից է դուրս եկել, այդ պատվիրանները, սիրելիներ։ Եվ այստեղ մի շատ կարևոր բժշկություն կա, որ մենք պետք է գտնենք, Եղբայրներ, քույրեր, մենք հասկանում ենք, որ օրենքով է մեղքը ճանաչելը, օրենքը նրա համար է, որտեղ մենք կարդացինք 20 համարը, կարդացինք, սիրելիներ, երրորդ գլխի, վասի անոր արչե մարմին ու պիտի չարդարանա օրենքին գործերով, քանզի օրենքով է մեղքը ճանչնալը։ Բայց այստեղ մի շատ նրբություն կա, Եղբայրներ, քույրեր, և Գաղատացից երրորդ գլխի 24 համարը, Գաղատացից 3:24 մենք կարդում ենք, սիրելիներ, օրենքը մեր դաստիարակը եղավ Քրիստոսին բերելու, որպեսզի հավատքով արդարանանք։ Պաստորեն, հավատքի ճանապարհին բերում է Աստծո օրենքը, օրենքը նրա համար է տրված, որ քեզ բերի և հավատքի ճանապարհը ցույց տա։ Եթե դու օրենքի դաստիարակությունով չես անցնում, հավատքի ճանապարհը քեզ չի բացվի, սիրելիներ, օրենքի ճանապարհով փորձողները, նպատակը, սիրելիներ, միտքը հետևյալն է, որ մարդիկ իրենց արդարությունն են ուզում հաստատել, օրենքի ճանապարհով Աստծուն մոտենալ նշանակում է, որ մարդը ուզում է իր արդարությունը հաստատել։ Եթե մարդը հավաքել իր ամբողջ ուժերը և ներ է դրել, որպեսզի ինքը կարողանա Աստծուն հասնել, այդ մարդը ուզում է հաստատել իր արդարությունը և դրա համար մնում է առանց Քրիստոսի, դրա համար այդ ճանապարհը փակ է։ Աստծո օրենքը եկել է մարդի արդարությունը ջարջախելու, Աստծո օրենքը եկել է, որ քեզ ապացուցի, որ մարդը իր ուժերով չի կորեղ, չի կրնար Աստծո առջև արդարանալ, նա մարդի արդարությունը փչացնելու համար է եկել, լրիվ ջնջելու համար է եկել, նրա համար ամբողջ Իսրայելը, որ չընդունեց Հիսուսին, և իրանք ասեցին, մենք
Մովսեսը ունենք, մարգարիներ ունենք, օրենք ունենք, դու մեզ պետք չես։ Մենք ճանապարհ ունենք Աստծուն գնալու։ Եվ կատարվեց նրանց վրա Ռոմեացի 10-րդ գլխի ամբողջ Իսրայելը այսօր այդ փակուղի մեջ է, իրենն է։ Ռոմեացի 10-րդ գլուխը կատարվեց նրանց վրա։ Առաջի երկու համար, երեք համարները։ Եղբայրներ, իմ սրտից փափագը աղոթքը առաստված Իսրայելի փրկվելուն համար է։ Վասնզի, ես կվկայեմ անոնց համար, թե Աստծո նախանձավորություն ունի, բայց ոչ թե գիտության։ Նախանձավոր են, այսօր շատ հավատացյալներ անկեղծ են, նախանձավոր են, ուզում են, բայց գիտություն չունեն, այսինքն գիտություն չունեն, շատ ճշմարտությունը չեն ճանաչում։ Ավելի շատ այս միտքն է, վասնզի, անոնք Աստծո արդարությունը չգիտնալով, ու իրենց արդարությունը հաստատել ուզելով, Աստծո արդարությանը չեն ազատեցան։ Ամբողջ Իսրայելը այս վիճակի մեջ է, եւ այսօր շատ հավատացյալներ նույնպես այս վիճակի մեջ են։ Նրանք Աստծո արդարությունը, Աստծո հավատքի ճանապարհով արդարանալը չճանաչելով, ճիշտ Իսրայել ժողովրդի հետքերով են դնում, եւ ուզում են օրենքի միջոցով արդարանալ։ Եվ մեզ համար շատ վառ է Պողոս Առաքյալի օրինակը, Եղբայրներ քույրեր։ Գիտեք, թող Տերը օրհնի, որպեսզի մենք ուղղակի պարզ ուզում ենք զրուցանալ, Եղբայրներ քույրեր, այդպես բարդ չլինի, որպեսզի բժշկություն կատարվի։ Ես տեսնում եմ, որ շատերը այսօր կարիք ունեն այդ վիճակից դուրս գալու, բժշկվելու, այդ փակուղից դուրս գալու, սիրելիներ։ Այդ փակուղի մեջ նաև հայտնվել էր Պողոս Առաքյալը, հայտնվել էր։ Եվ մենք տեսնում ենք, որ Ֆիլիպեցի 3-րդ գլխի մեջ, ես չեմ ուզում բոլոր համարները կարդալ, առաջի համարները, որ նայեք, 6-րդ համարն է հիմնականում, որ ինքը ասում է, որ օրենքի կողմանը անարատ է, ինքը թլպատված, փարիսեցի, օրենքը կատարել, օրենքի կողմանը ինքը անարատ է եղել, սիրելիներ, հասկանում եք։ Բայց մենք տեսնում ենք, որ այդ ճանապարհով անգամ Պողոս Առաքյալը, որը կարծես թե բոլոր օրենքը կատարել էր արտաքնապես, բայց երբ որ ինքը այդ ճանապարհով ուզում էր Աստծուն մոտենալ, ինքը փակուղին գավ, կարծես թե մինչև Հիսուսին հանդիպել է, ամեն ինչ նորմալ էր, բայց Հիսուսին հանդիպելուց հետո ինքը փակուղին գավ, սիրելիներ, ինքը գավ այդ տոպիկի մեջ, եւ ինքը իր ամբողջ ուժերը լարելով ինքը սկսեց խոստովանել իր վիճակը։ Ինքը խոստովանեց, որ արտաքնապես ինքը թողել է աշխարհը, բայց իր ներսում հարցերը լուծված չեն։ Եթե սրտով էլ ցանկանաս մեղք է, եթե սրտում ատելություն կամ մեղք է, եւ այլն, բոլոր մեղքի տեսակները։ Եվ ինքը խոստովանեց, որ ինքը մարմնավոր է, բայց օրենքը հոգեվոր է։ Աստծո օրենքը ասում է, որ սիրի քեզ չսիրողին։ Եվ այսօր շատերը ջանք են անում, որ հասնեն դրա, սիրելներ։ Եվ բոլոր պատվիրանները, ասում է, խոնարհվի եւ Աստված կբարձրացնի։ Աստված հավանում է կոտրված եւ խոնարհ հեզ սրտերին, Աստծո խոսքն ասում։ Եվ մարդիկ Սուրբ Հոգու պտուղները կարդալով ամբողջ իրանց ուժերը լարում են, որպեսզի դրանք իրանց մեջ սարքեն, հասնեն դրա։ Եղբայրներ քույրեր, բայց Աստծո խոսքն ասում է, որ դու մարմնավոր ես, կոմեջ այդ բոլորը նրա համար է, որ դու ճանաչես քեզ։ Եվ Պողոս Առաքյալը աստորենքը դաստիարակեց իրան, ասես դու կարող ես սիրել Աստծոպես քեզ չսիրողի, Աստված իր ճշնամու սիրեց, մեզ սիրեց, երբ որ մենք ճշնամի էինք, եւ իր կյանքը դրեց մեզ համար։ Հիմա դա նրա համար է, որ դու տենաս, որ կոմեջ չկա այդ կյանքը, եւ Առաքյալը խոստովանեց, նա խոստովանեց, որ իր մեջ բարի բան չի բնակվում, ով կարող է Պողոս Առաքյալին համոզել, որ քո մեջ բարի բան չկա, ով կարող է Պողոս Առաքյալին համոզել, որ քո մոտ աստվածապաշտությունը չի ստացվում, չի կարող ստացվել, ով կարող է Պողոս Առաքյալին համոզել, որ դու մեղավորների գլուխն ես, ով կարող է քեզ համոզել, որ քո մեջ բարի բան չկա, եւ դու կյանքով ես համոզվելու, որովհետեւ երբ որ դու բախվում ես Աստծո օրենքին,
եթե ճանապարհը ուզում ես Աստուն հասնել, այդ ճանապարհը գոց է։ Եվ գալիս են հասնում են նրան, որ դու գնում ես այդ փակուղին եւ տեսնում ես քո խղճալի վիճակը, քանի օքի կան որ հասել են դրան։ Եվ ասում ես ես մեղքի ստրուկ եմ, ով ինձ կարող է ազատել այս մահացու մարմնից։ Եվ այստեղ է հայտնվում շնորհքի ճանապարհը, հավատքի ճանապարհը սիրելիներ։ Եվ ես ուզում եմ պարզ կյանքի օրինակներով, ես հիշում եմ մի անգամ մի քույրիկ, այսպեսի դեպքեր շատ եղել, բայց այդ քրոջ զրույցը շատ տպավորվել էր իր մեջ։ Ուրեմն այդպես ինքը մոտեցել էր, կիսվում ենք, միջին տարիքի քույրիկ էր, եւ ինքը արցունքով երեխայի պես լացում էր սիրելիներ, եւ ասում էր եղբայր, 20 տարի աղոթում եմ, մի մազ չի փոխվել իմ ներսը, մազաչափ ոչ մի փոփոխություն իմ ներսում չկա, ինքը ֆիզիկապես մեղքի մեջ չի, թողել է մեղքի աշխարհը, բայց իրան ներսում ոչ մի փոփոխություն չի եղել սիրելիներ, բոլոր մեղքի տեսակներից։ Ինքը լացում էր, ասում էր, ու ես չգիտեմ, որ մի 20 տարի աղոթեմ, իմ մեջ մի բան կփոխվի։ Ինքը լացում էր, ասում էր, ես փրկություն չեմ կարող ունենալ, իմ մոտ հոգևոր կյանքը չի ստացվում, ոչինչ չի փոխվել։ Ինչպես բացատրել սա, ինչ է կատարվում, ես քույրիկը եւ նրա այդ վիճակի մեջ գտնվող քույր եղբայրները, որ հիմա լսում են, ճիշտ օրենքի ճանապարհով ուզում են Աստուն հասնել ու չի ստացվում։ Փաստիրոջը որ չի ստացվում, սիրելին է, պատկերացնում եք, որ ստացվեր, որ ստացվեր, դու այդ ճանապարհը, մարդը կռի կանի Աստծո հետ, մարդը կասի, ես ամեն ինչ արել եմ, դու էլ իմ խնդրանքները պետք է անես, մարդը առևտուր անում Աստծո հետ, սիրելին է, անառակ որդու մեծ աղբոր վիճակն է, հիշեր ցերեկ ծառայեցի, դու մի հատ պրոբլեմ չես լուծում, մի հատ ուլ չես տալի, սիրելին է, բայց հոր պատասխաններ շատ դիպուկ եւ շատ այդպես կյանքի պատասխաներ, չէ՞ որ ես ինչ որ ունեմ, որտե՞ս դա քոնն է, հալելույա։ Այսինքն դու չես հավատում Աստծո սիրուն, դու նրան չես վստահում, դու նրան չես ճանաչում, քո ներսում պետք է փոխվի, բաժակի ներսը պետք է մաքրվի, դուրսը մաքուր կմի, սիրելիներ, Պողոս Առաքյալի դուրսը մաքուր էր որպես փարիսեցի, բայց ներսը մաքուր չէ, ներսի անմաքրությունը ի հայտ բերեց Աստծո օրենքը, հին մարդը ի հայտ եկավ Աստծո օրենքի միջոցով, որպեսի բացվի շնորհքը, եթե հոգևոր կյանքը չի ստացվում, դա նրա համար չէ, որ դու հուսահատվես ու կորցրես, դա նրա համար է, որ քեզի շնորհքը բացվի, որ քեզի հավատքի հայտություն լինի, Սուրբ Օքին դրան է բերում, այդ տառապանքների վիճակը քեզ բերում է հավատքի հայտության, որ դու հավատքի միջոցով փրկվես։ Եվ ես քուրիկին ես հարց տվեցի, ասի քույր, իրոք քո մոտ ոչինչ չի ստացվում, ոչ մի բան չի փոխվել, ասես մի բայց մազաչափ բան չի փոխվել, ինքը լացում էր, երեխու պես լացում էր, երեխը ոնց է լացում, այդպես։ Ու ես հարց տվեցի իրան, ու այդ հարցը ուղղում եմ բոլորիս, ասի, իսկ դու մեղքին, որ չես կարում հաղթես, բայց դու հավանություն տալիս ես մեղքի կյանքին, թե դու հոգևոր կյանքն ես ուզում, ով ասեց եղբայր, ես Հիսուսին եմ ուզում, մեղքին չեմ կարող հաղթեմ, բայց չեմ հավանում նրան, քույր ասում եմ, դու համաձայն ես մեղքի հետ, եղբայր ասեց, ես մեղքին ուղղակի չեմ կարող հաղթեմ, բայց իմ ընտրությունը Հիսուսն է, ես բոլոր ինքը ասեցի էլ, մի քանի հոգի կան, որ ես վիճակի մեջ եմ, ես իրան ասեցի, քույրիկ ջան, բացմես իմ մեջ ոչ մի բան չի փոխվել, բայց դու ասում ես իմ մեջ բան չի փոխվել, տեսնում ես, որ դու մի ժամանակ հավանում էիր քո հպարտությանը, դու մի ժամանակ հավանում էիր քո սրտի ցանկություններին, քո փառքին, երբ որ քեզ փառավորում էին, դու շատ խիստ հավանում էիր, դու հավանում էիր, որ մի քանիսից քեզ բարձր ես դնում, եւ այլն, եւ այլն, հիմա այդ բնույթը չի փոխվել, բայց զգացում հավատքն է փոխվել, ընտրությունն է փոխվել, քույր, բացմես ոչինչ չի փոխվել, տեսնում ես, որ դու հավանում ես ավետարանի կյանքին, որ դու համաձայն ես Աստծո խոսքի հետ, որ քո ընտրությունը տվել ես Հիսուսին, հրաշք է սա, այս հրաշքները կատարվել է քո մեջ, ալելույա։ Սիրելիներ,
Ես հավատում եմ, որ հիմա շատ անկեղծ հոգիներ լսում են այս խոսքը։ Եվ ես ուզում եմ Տիրոջ անունով ցույց տալ քեզ, որ Տիրոջ հրաշքները քո մեջ կատարվել է, ճանաչիր Տիրոջ հրաշքները, նոր չպետք է կատարվի, կատարվել է, սերներ։ Ուրեմն, այստեղ որն է արգելքը, արգելքը ճշմարտությունը չճանաչելն է, երբաներ քույրեր։ Մենք բոլորս գիրքերի ցակությունը ենթակա մարդ ենք, փուշը խաղող չի տա, փուշը չի փոխվելու, փուշը ենթակա չի խաղող տալու, սիրելիներ, նա մազաչափ չի փոխվել, նա չի փոխվել, գոնե մի հատիկ, մի գիլա խաղող տա, դա անհնար է, Սուրգիտն ասում է, որ դա անհնար է, հիմա Սատանան միշտ քեզ ցույց է տալիս, որ տես չես փոխվել, տես չես փոխվել, բայց քեզ հորդորում եմ, նա չի փոխվելու, հին մարդը ոչ փոխվում է, հին մարդը հավատացյալ չի դառնա, սիրելիներ, ափսոս են այդ ժամանակներն ու ջանքերը, որ դուք օգտագործում եք։ Այս մարմին ու այրունը 100 տարի հետո էլ, որ հարցում անես իրան, ինքը Հիսուսին չի ուզի։ 100 տարի հետո, որ դու 100 տարի աղոթել ես, 100 տարի, եթե Աստված քեզ կյանք տա, դու կտեսնես, որ այս մարմինի մեջ մի մարդ չի փոխվել, բայց հրաշքը ներսում է, բաժակի ներսն է մաքրվել, այս քույրիկի բաժակի ներսն էր մաքրվել, դուրսը մաքրվել է, սիրելիներ։ Այսօր շատ անկեղծ քրիստոնյաների նայում են դուրսը չի, ներսն է մաքրվելու, սիրելիներ, ներսը որ մաքրվում է, դուրսը մաքուր է լինում, ալելույա։ Եվ այդ որ դու հավանում ես Աստծո խոսքին, ասում եմ քույրես, այդ որ դու համաձայն ես Աստծո խոսքի հետ, դա համարվում է քեզ արդարություն, դու Տիրոջ արդարն ես, դու Հիսուսին ես, հենց հիմա որ Հիսուսը գա քեզ կվերցնի, ինքը չի ասելու, թե ինչի հին մարդը չի փոխվել, ինքը գիտի, որ դա չի փոխվի, դրա համար Հիսուսը նրան խաչի վրա փչացրեց, փուշը փչացրեց, որպեսզի նա չաշխատի, եւ նա չի աշխատելու միայն քո համաձայնությամբ, ալելույա։ Վայելեք Տիրոջ հրաշքները, հորդորում եմ եղբայրներ քույրեր, այդ հրաշքները անկասկած շատերի մեջ է կատարվել, վայելեք, երբ որ այս ճշմարտությունները ինձ բացվեց, ճիշտ ես այս նույն վիճակի մեջ էի, որ իմ մեջ արդեն ես պրակտիկ համոզվել էի, որ անհնար է, որ մի ցանկություն իմ մեջ փոխվի, բայց երբ որ ես հրաշքները ցույց տվեց Սուրբ Հոգին, որ նայտես կոնտրությունն է փոխվել, քո համաձայնությունն է փոխվել, դու էլ չես ուզում մեղքի կյանքով ապրես, դու ուզում ես Աստծո խոսքով ապրես, եւ ես տեսա, որ այդ հրաշքները կատարվել են այս սկզբի ժամանակները, ես տարապել եմ ճշմարտությունը չճանաչելու պատճառով, ալելույա։ Հորդորում եմ եղբայրներ քույրեր, փառավորեք Տիրոջը, բաժակի ներս այսօր շատերի մաքրվել է, եւ Պողոս առաքյալը բաժակի ներսը 7-րդ գլխի 21 եւ 22 համարների վրա ուշադրություն դարձնեք, Ռոմեացիներ 7-րդ գլխի 21 եւ 22, ինքը որ խոստովանում է մինչեւ այդ, որ 15 համարում, 19 համարում, որ ուզում են բարին անեն, բայց չարն է, այսինքն հին մարդը տենց էլ չդարավ հավատացյալ, թեկուզ Սուրբ Հոգու պարգևներով էր լցված, առաքյալական պաշտոն ուներ, Հիսուսին էր հանդիպել Դամասկոսի ճանապարհին, տենց էլ հին մարդը հավատացյալ չդարավ, նա չի փոխվում, դրա համար էս մարմին ու արյունը երկինք չի ենթալու, սիրելիներ, նա փոխվելու է, ճանապարհի կեսին է փոխվում, ակնթարթում է փոխվելու, ալելույա։ Բայց 21 եւ 22 համարում առաքյալը ասում է, որ ես հավանում եմ Աստծո օրենքին, ճիշտ է, իմ մոտ չի ստացվում իմ ուժերով Աստծո օրենքի պահանջը կատարեմ, բայց ես իմ մեջ փոխվել է, այսինքն հին մարդը չի վերացել, բայց իմ մեջ փոխվել է համաձայնությունը, իմ մեջ փոխվել է հավանելը, իմ մեջ փոխվել է հավատքը, ես հավանում եմ Աստծո օրենքին, քո մեջ էլ փոխվել, եղբայր ջան, քուր ջան, ես հորդորում եմ, որպես ես ճշմարտությունները ճանաչելով մենք վայելենք ու փարտանք Տիրոջը, ես խոստովանում եմ, որ ես հոգևոր կյանքում կատարյալ չեմ, շատ աճելու տեղ ունեմ, շատ մաքրվելու տեղ ունեմ, բայց ի՞նչն է փոխվել իմ մեջ, սիրելիներ, ի՞նչն է փոխվել, մենք բոլորս էլ, ինչպես առաքյալն է ասում, գիրքերի ցանկությունները ենթակա մարդ են, բայց մեր մեջ փոխվել է, այս բոլոր ներսն է մաքրվել, բաժակի ներսն է մաքրվել, ալելույա, սա Տիրոջ ձեռագիրն է, սա Սուրբ Հոգու ձեռքի գործն է, որ դու
էլ չես հավանում մեղքի կյանքին, դու հավանում ես Աստծո խոսքով ապրելու կյանքին, դու հավատում ես ավետարանին, հրաշք է սա։ Վայելեք տիրոջ հրաշքները, հավատքով զորացած տիրոջը փառ տվեք սիրելիներ, եւ այդ հավատքը, այդ համաձայնությունը պահեք ամեն օր մինչև կյանքի վեր։ Սա է մեր պատերազմի մեջ, սա է մեր գործը, որ այն, որ այդ հրաշքները քո մեջ կատարվել են, այդ հայտությունները քո մեջ կատարվել են, այդ փոփոխությունները քո մեջ կատարվել են, որը դու մինչև այսօր եւ ինչքան քանի տարի է դու չես տեսնում, եւ այսօր դու փոքի քեզ ցույց է տալիս, ճիշտ գիտեք ինչ է կատարում հիմա։ Հիսուսն ասեց, որ ինքը եկել է քույրերի աչքերը բացելու, եւ այսօր շատ քույրերի հոգու աչքերն է բացվում։ Հիսուսն ասեց, որ ինքը եկել է գերիներին ազատություն տալու, որ այդ ստերին գերի են կեղել մենք սիրելներ, եւ այսօր հրաշքներ է կատարվել։ Հիսուսն եկել է սատանայի տանջվածները ազատ թող տալու, արձակելու, որ սատանան քեզ խաբել է, որ քո մեջ ոչինչ չի փոխվել, դու միա դժոխ պետք է գնաս, բայց այսօր քանդվում են այդ ստերը, թող ճարճախվի Հիսուսի անունով, անդունդը գնա, սիրելիներ, եւ այդ ընտրությունը, այդ համաձայնությունը համարվում է քեզ արդարություն, սա հավատքով արդարանալն է, առանց օրենքի գործերի, ալելույա։ Հին մարդը երբեք, հին մարդով չես կարող Աստծո առաջ արդարանաս, քո ներսի այս հրաշքներով ես դու արդարանում, եւ դա տիրոջ չնորքն է, թող տիրոջ անունը փառավորվի, ուրեմն ես հոգևոր բժշկությունը ճաշակեք, տեսեք, որ ձեր մեջ այդ հոգևոր բժշկությունը կա, եւ մերժեք սատանայի ստերը, սա ձեր ազատությունն է, ճշմարտությունը կճանաչեք, եւ ճշմարտությունը ձեզ ազատ կանի, կատարվել է քո վրա։ Կարող է դու տեղյակ չէիր, բայց հիմա այդ ճշմարտության հայտնությունով դու վայելի այդ ազատությունը, եւ ամեն օր կարող ես վայելել։ Եվ երբ որ սատանան քեզ կասի Հելենայի մարմնին, Հելենայի հին մարդին, այնտեղ նայելու բան չկա, փուշը երբեք խաղող չի տալու, ճանաչենք ճշմարտությունը, նա մի հատիկ խաղող չի տալու։ Մենք փշից ազատվում ենք, փշին մերժելով, հին մարդից մենք ազատվում ենք, նրա հետ չհամաձայնվելով, եւ մեր համաձայնությունը Աստծո խոսքին տալով, հավատքով ենք մենք նրանից ազատվում, մենք հավատքով մերնում ենք նրա համար, մերժում ենք նրան, որովհետեւ մեր մեջ հրաշք է կատարվել, հայտնություն է եղել, ճշմարտությունն ենք ճանաչել, եւ մենք հավանում ենք ավետարանի քարոզած կյանքին։ Սա մեր ընտրությունն է, սիրելիներ, վայելեք այդ հրաշքները, վայելեք այդ օրհնությունները, սա Սուրբ Հոգին է արել, թող տիրոջ անունը փառավորվի։ Մենք հիմա որ պետք է աղոթքով տիրոջ առաջ գանք, եւ աղոթքի տեղ ենք տալու, այս աղոթքի ժամանակ ովքեր որ տեսան այդ հրաշքները, վայելեք ու փառավորեք տիրոջը, միայն փառաբանեք, ովքեր որ ձերը չեն տենում, աղոթեք, որ ձեր հոգու աչքերը բացվի, ճշմարտությունը ճանաչեք, ու կբացվի ձեր աչքերը, դու կտենաք, որ ձեր մեջ հրաշքներ կա, ու մեջել, որ դեռ չի կատարվի այս հոգևոր հրաշքները, որտեղ նրանք դեռ երկու մտքի են, փափագեք, որ այս հրաշքները կատարվի ձեր մեջ, առաջ հոգևոր հրաշքներ, ավելի համով է, ավելի հաճելի է, եւ հետո ֆիզիկական հետևից կգա, եւ տիրոջ առաջ բերենք բոլոր հոգսերը, հիմա եղբայրը կասի, ինձ էլ են որոշ հոգսեր ասես իրեններ, բերելու ենք տիրոջ առաջ, մեր անձերը, մենք էստեղ դու գիտեք, որ այդպես կարանտինի մեջ ենք իզալացված, բերենք տիրոջ առաջ, սիրելիներ, որ ես բանտի խոցից ձերը մեզ անի, աղոթելու ենք նաև մեր ընտանիքների համար, զավակների համար, բերենք բոլորը տիրոջ առաջ, կարեն եղբայր, ասեմ ասա, վրեժ աղբյուրը մեր Անուշ քույրի տղայի համար աղոթք ընտրել, Սեմյատ քույրիկը խնդրել է իր ամուսնու համար, ինչ-որ սրտի պրոբլեմ ունի, դրա համար աղոթք անենք, մեր հայ եղբոր համար ես հոգս ունեմ, եւ եթե ձեզ էլ հոգսեր են ասել, բոլոր հոգսերը բերենք տիրոջ առաջ, վրեժ աղբյուր ջան, եւ հեռախոսա զանգով են ինձ հաղորդագրություններ են ուղարկել հոգսերի համար, գնում ենք Հիսուսի ոտերի տակ, արիք չկա, որ բոլորը կարդանք սիրելիներ, Տերը տեսել է արդեն, աղոթում ենք, փառավորում ենք քեզ, սիրելի Փրկիչս, փառավորում ենք քեզ, շնորհակալ ենք, այս բոլորը քո շնորհքն է, ամենակարող, այս բոլորը քո օրհնությունն է, այս բոլորի հեղինակը դու ես, սիրելի Փրկիչս, անունը փառավորվի, խնդրում ենք, որպեսզի Տեր
ես հոգևոր հրաշքները, որ դու կատարել ես մեր մեջ, այսօր շատերի կյանքում բաժակի ներսը մաքրվել է արդեն, դուր որ տեսնեն քո զավակները եւ հակառակ սատանային վայելեն այդ հրաշքները, Տեր, դրանք հրաշքներ են, փառք քեզի, Տեր, դա ճշմարտությունն է արել, կատարվել է քո խոսքը, եթե որդի ձեզ ազատ անի, ճշմարտապես ազատ պիտի լինի, չէ՞ որ շատերի մեջ կատարվել է, Տեր, եւ այսօր դու ճանաչեցնել տվեցիր շատերին, հայտնություն արեցիր, փառք քեզի, երկրպագում ենք քեզ, Տեր, ես հայտնությունների համար շնորհակալ ենք, անունդ մեծարվի, Հիսուս ջան, գերիներին ազատություն, գույերին տեսություն, սատանայի տանջվածները ճշմարտությունը չճանաչելու պատճառով գերի են ընկել, տանջվում են, թող այսօր ազատություն լինի Հիսուսի անունով, բերում ենք քո ոտքերի տակ նաև բոլոր այս հոգսերը, բերում ենք Տեր, ոմանք բանավոր են ասել, ոմանք գրավոր են ասել, բերում ենք քո ոտքերի տակ, ոմանք էլ դեռ չեն հասցրել ասելու, հիմա են ասում, սիրելին է դրեք Տիրոջ առաջ այդ բոլոր հոգսերը, օ քո անունն են կանչում այդ բոլոր հոգսերի վրա, քո անունն են կանչում այդ բոլոր հիվանդությունների վրա, քո անունն են կանչում բոլոր սատանայի կապանքների վրա, որովհետև քո անունը իշխանություն ունի այդ բոլորի վրա, դու Տերերի Տերն ես, դու թագավորների թագավորն ես, սիրելի Փրկիչ ես, թող քո անունի ճաղճախվի, դու իշխանություն ես տվել Տեր, որպեսզի քո անունով հակառակվելու այդ բոլոր ստերի, մերժելու եւ քո անունը կանչելու, որպեսզի ճաղճախվի այդ բոլորը, տրորելու, կող կրտելու իրավունք ես տվել, անունը փառավորվի եւ բանը պիտի չվնասի քո ամենատկար զավակին, մերժում ենք այդ բոլոր պրոբլեմներն ու հիվանդությունները, հրամայում ենք Հիսուս Քրիստոսի անունով արմատից խլվի եւ անդունդը գնա, Հիսուսի անունով հիվանդները բժշկվեն, կապանքները քանդվեն տարիների սատանայի, պրոբլեմները լուծվեն եւ քո անունը փառավորվի եկեղեցում, շնորհակալ ենք փառք քեզի, շնորհակալ ենք այս օրհնությունների համար Տեր, շնորհակալ ենք այս օրհնյալ ճանապարհի համար, շնորհակալ ենք այս կարճ ճանապարհի համար, որ մի քայլով հայտնվում ենք քո գրկում, Հիսուս ջան, քեզի այո ասելով հայտնվում ենք քո գրկում, հարց եկեղեցին, այսօր քեզի այո է ասել, եւ այդ այոն համարվում է արդարություն քո ժողովրդին, այդ այոն պահեք մինչև վերջ, սիրելի ժողովուրդ, սա է քո գործը, պատերազմի մեջ այոն պահի մինչև վերջ, այոյին հավատարիմ մնա, սա է քո գործը, մնացածը Փեսայի գործն է, անունդ փառավորվի, շնորհակալ ենք այս բժշկությունների համար, շնորհակալ ենք այս հայտությունների համար, Տեր, եկեղեցին քեզ ենք հանձնում, ժողովուրդը հանձնում են քո շնորհած խոսքին, քոնն է ժողովուրդը, եկեղեցին քոնն է, Տեր, որևէ մեկինը չէ, մենք բոլորս ենք քոնը, անունդ մեծարվի, Տեր, օրհնի Կալիֆորնիայի բոլոր մեր եղբայր քուրերին, Տեր Աստված, օրհնի բոլոր տես ընտանիքները, զավակները, Տեր, թող հոգևորը կատարվի առաջ, եւ հետո դու ասել ես մարմնավորը հետևից է գալիս, շնորհակալ ենք, մենք խնդրում ենք Տեր, որ ես կարանտին ասվածից, ես բանտից մեզի դուրս հանես Հիսուսի անունով, քեզ փառավորելու, շնորհակալ ենք, իմ եղբայրներս հետ միասին Տեր, մեր ընտանիքները, զավակները քեզ են կապավինել, քո անունն են կանչում Տեր, թող քանդվի սատանայի բոլոր գործերը, բոլոր ծրագրերը Հիսուսի անունով, բոլոր տեսակի ստերը անդունդը գնա Հիսուսի անունով, շնորհակալ ենք, մեծարում ենք, փառավորում ենք, փառաբանության աղոթքով վերջացնենք ժողովուրդ ջան, միայն փառաբանություն, միայն փառաբանություն, ուրիշ բան չենք խնդրում, եւ փառաբանության ժամանակ ավելի շատ բժշկություններ, հրաշքներ ու նշաններ են կատարվում, անունդ ենք մեծարում, այս բոլորի համար փառք ենք տալիս, այս հայտությունների համար միայն դու ես արժանի փառքերի, բժշկությունների համար միայն դու ես արժանի փառքերի, անգամ եթե դեր աղոթքի պատասխանը չկա, մեկա դու արժանի ես փառքերի, մենք փառք ենք տալիս քեզ Տեր, դեկուս դեռ շատերի կյանքում այդ այցելությունը չեն զգում, զորությունը դեռ չեն զգում, բայց արժանի ես փառքերի, շնորհակալ ենք, ողորմած Փրկիչ, մենք քո խոստումներին ենք ապավինել, մենք ապավինել ենք քո Սուրբ Այրանը, խոստումները կնքված Արյանն ենք ապավինել, քո վերքերին մորթված գառնուկ, ամբողջ փրկված հոգիները երկնքում քեզ են փառավորում գիշեր ու ցերեկ, միանում ենք այդ փառաբանությանը հակառակ սատանային, մենք հավատում ենք, որ դու մեր պրոբլեմները լուծել ես արդեն խաչի վրա, մենք հավատում ենք, որ այդ լուծումը տալիս ես հենց հիմա, ապա թե ոչ, հակառակ սատանային, միայն դու արժանի ես փառքերու, պետք է փարտանք մինչև վերջ, անունդ մեծարվի, ինչ վիճակ է լինի պետք է փարտանք, դու փառքերի ես արժանի, քո վերքերը
քո վերքերը բժշկում ամենց անհավատությունից, քո վերքերը բժշկել ամենց բոլոր կասկածներից, քո վերքերը քանդել ա սատանայի բոլոր այդ ստերը, որովհետև վերքերով ես ապացուցել քո սերը, վերքերով ես ապացուցել, վերքերով ես ապացուցել քո բոլոր խոստումները, եւ ոչ թե հրեշտակների վերքերով, ոչ թե կենթանիների զոհերի այրունով, հապա քո սուրբ այրունով անունդ մեծարվի մորթված գառնու։ Շնորհակալ ենք, մեծարվիր, փառավորվիր ես բոլորի մեջ, սուրբ երրորդություն, Հայր, Որդին եւ Սուրբ Հոգին, ալելույա, ամեն։ Ով Հայր մեր, որ երկինքն ես, քո անունդ սուրբ լինի, քո թագավորությունդ գա, քո կամքդ լինի, ինչպես երկնքում, այնպես երկրի վրա, մեր ամենօրվա հացը այսօր մեզի տուր, եւ մեզ ների մեր պարտքերը, ինչպես մենք կներենք մեր պարտապաներին, ու մեզ փորձության մի տանիր, հավա չարից մեզ ազատիր, քանզի որ քոնն է թագավորություն եւ զորություն եւ փառք հավիտյանս հավիտենիցս, ամեն։ Տեր օրհնի, Աստծո ժողովուրդ Տերը ձեզ շատ օրհնի, վայելեք Տիրոջ հրաշքները, Տերն օրհնի վրա շատերի մեջ հրաշքները կատարվելա, վայելեք, փառավորեք Տիրոջը, ամեն։ Տերն օրհնի քեզ, Լուրեջ աղբյուր ջան, Տա Աստված հույսով մյուս պաշտամունքին այդ բանտից դուրս կլինես, Տեր օրհնի ձեզ, Տեր հետները, Լուրեջ աղբյուր ջան, շնորհակալ։ Եղբայրներ, քույրեր, մենք այսքանով կվերջացնենք մեր այսօրվա պաշտամունքը, մեր Մանե քույրի մի հատ էլ երկը երգի, եւ դրանով կվերջացնենք մեր հաջորդ պաշտամունքը, կլինի էլի ուրբաթորը ժամը 7-ին, ինչպես միշտ, լինքը էլի կուղարկենք Տեր օրհնի բոլորիդ, եւ շատ եմ խնդրում եւ եղբայրների կողմից, որ մենք միշտ աղոթքով խնդրենք Աստծո օրհնությունը, Աստծո ներգործությունը եղբայրների խոսքի համար, պաշտամունքի ընթացքի համար, եւ մեր սրտերի համար, որպեսզի Աստված խոսքերը, որ մենք լսում ենք եղբայրներ, քույրեր, ոչ թե որպես խոսքեր լսեն գիտություն ավելացնելու համար, այլ որպես խոսքեր, որպես ճշմարտություն ընդունենք, որ այս ճշմարտությունները մեզ ազատանի։ Թող Տիրոջ անունը փառավորվի, վերջի երգով կվերջացնենք եղբայրներ եւ քույրեր։ Մանե քույր ջան, պատրաստ եք դուք։ Այո, պատրաստ։ Լսում ենք ձեզ։ Երկու մենք 110 օրը։ Մեղքի համար մեռած եմ, մեղքին մեռած լինելով, Աստծո զավակ եմ, մեղքից ազատ եմ, մեղքից ազատ եմ, դիեզերքի արարչի, իմ հոր ժառանգն եմ, ոգին է վկայում, ոգին է ազատում, քաչի ճանապարհով տերն է ինձ տանում, ոգին է վկայում, ոգին է ազատում, սիրո ճանապարհով ինձ առաջ նորդում, օրենքի համար մեռա, Քրիստոսի մարմնով, Քրիստոսի շնորհքով, Աստծո զավակ եմ, օրենքից ազատ եմ, օրենքից ազատ եմ, օրենքից ազատ, Աստծո զավակ եմ, ոգին է վկայում, ոգին է ազատում, Խաչի ճանապարհով տերն է ինձ տանում, ոգին է վկայում, ոգին է ազատում, սիրո ճանապարհով ինձ առաջ նորդում, աշխարհի համար մեռա, իմ տիրոջ խաչով, իմ տիրոջ խաչով, աշխարհին խաչված եմ, Աստծուս ծնված եմ, աշխարհին կհաղթեմ, եւ հենց մեր հավատքն է, որ աշխարհին կհաղթե, ոգին է վկայում, ոգին է ազատում, Խաչի ճանապարհով տերն է ինձ տանում, ոգին է վկայում, ոգին է ազատում, սիրո ճանապարհով ինձ առաջ նորդում,